Եկրո միանգամ ստեղծի, ուրեմն գալուց մտածում էի, հաստատ մի քիչ չնայած ոչ մեկից մեղքով չէ, բայց հաստատ ելույթները մի քիչ ոչ հերթականությամբ են։ Առաջին ելույթը հաստատ մենք խոսեցինք հայկական հին եւ գուցե ապագա պետականության ձևի մասին, երկրորդ ելույթը եղավ ուրեմն հայկական էզոտերիկա, երևի պետք է լիներ հակառակ, լիներ երկրորդը այսօրվանը հետոնոր հայկական պետականություն, որտեղ գաղափարով պետքադուր գալ, բայց ինձ թվում է քաղաքականության հասարակական դիտությունների մեջ է արտադրիչներ տեղերի փոխելուց շատ բան չի փոխվում։ Ուրեմն այսօր ես կուզենամ մի քանի շարունակական խոսել անցած նյութի մասին, հիմնականում երկրագնդի տեղը տիեզերական համակարգում, դրանից հետո անցնել անհատ հասարակություն հարաբերությունների մասին կուզենայի խոսել, վերջուրակնություն դիակը, ուրեմն մի քանի օր առաջ ես աստղագետների մեջ, ֆիզիկո աստղագետների մագիստրատուրայի բաժնում խոսում էի հետո, արդեն ես դասախոսը քույրս կապելու համար ելույթը, խոսում էր լուսնային և արեգակնային օրացույցների մասին ու իմ մոտ մի անգամից հասկացա, որ եթե գիտնական մարդը ուզում առաջնային, երկրորդային համարել, երևի բնական դիտություններում դա ճիշտ է, անհրաժեշտ մի քիչ դատ է բացել։ Ուրեմն երկուսն էլ շատ ճիշտ բան են, եւ լուսնային օրացույցը, եւ արեգակնային օրացույցը։ Եվ երկուսն էլ մարդու կյանքում բնական տեղ ունեն, հատկապես ասենք կանայք լավ գիտեն, որ իրենք ավելի լինելով նյութական, լինելով ավելի ծնող, շարունակական, իրենք ավելի շատ ապրում են լուսնային օրացույցով, այսինքն խոսել, որ աշխարհը շարժվում է միայն արեգակնային օրացույցով, շատ սխալ է։ Սկսենք սրանից։ Սա արդեն բերում է մի կարևոր խնդիր։ Լուսինը, ցուլը կամ մեր ասած քանանի աշխարհն է ճիշտ, թե արարատյան աշխարհն է ճիշտ։ Երկուսն էլ ճիշտ է, երկուսն էլ կազմում են մեկ ամբողջություն։ Երկուսն իրեր լրացնող համակարգ են եւ մեկի բացակայությունը, մեկի թուլությունը հանգեցնում է մյուսի թուլացմանը։ Դե այդ քրիստոնեության են խոսքը, որ թշնամուն պետք է սիրել, չպետք բարձր մակարդակով չասենք, բայց թշնամուն չպետք է անել։ Թշնամու հզորությունը հանգեցնում է քո հզորությանը, քո հակառակորդ բևերի հզորացմանը հանգեցնում է քո բևերի հզորացմանը։ Այստեղից էլ, երբ որ մենք խոսում ենք լուսին բառը, որը հայերեն լեզվով նշանակում է կեղծ լույս, բացարձակ աստիճանի չի դրված դա։ Ոնց որ ասենք սին բույս է, չէ՞։ Սինը էդի սանի իջեցված մակարդակ։ Իրականում դա նշանակում է ոչ թե բացարձակ կեղծ, այլ երկրորդական։ Այսինքն նշանակում է այն, որ մենք ասացինք, որ տիեզերքում գոյություն ունի արեգը, արեգակը, արեն, որոնք այդքան էլ կապ չունեն մեր արևի հետ։ Դրանք տիեզերական գաղափարներ են, տիեզերական կենտրոններ են, որոնք ինչ-որ ձևով կարելի է նույնացնել հայկական բան բառի հետ կամ թե չէ տիեզերական կենտրոնի դիոնային դաշտի հետ, բայց որովհետև ամբողջ սիստեմը ամբողջական է։ Արևը նույնպես որպես բնական ամբողջության մաս ունի իր կարևորագույն տեղը եւ այժմ ապացուցված է, որ արևը ստանում է ինֆորմացիա, որով է պայմանավորված է նրա ակտիվության շրջանը։ Այս համակարգում լուսինը նույնպես ունի խիստ կարևոր տեղ հայկական երկրագնդի համար եւ պաշտոնի լուսնից գալացող ինֆորմացիան նույնպես պայմանավորվում է
երկրագործի էվոլյուցիոն զարգացման հետ։ Ինչպես է դա կատարվում։ Մենք անցած անգամ խոսեցինք, որ հայկական լեռնաշխարհը մեր հիմք նախնիները եւ դա իրականում էլ ապացում է կազմված եղել էներգետիկ դաշտերից, որոնք բաժանեցինք 7 ակնի, որը համապատասխանում է բանի թագավորության E տունի տարածքի հետ, 8 ակնի, որը համապատասխանում է բարձր հայքի եւ փոքր հայքի հետ, զնկա կենտրոնով, որ նշանակում է արի զնկոցը այստեղ է, 9 ակնիով, որը քրիստոնեության շրջանում համապատասխանում է Սուրբ Կարապետի եկեղեցու եւ նորից կոչվում է 9 ակնի, որը համապատասխանում է տիեզերական պարայի հետ եւ մեր նշած 3 գետերի Արաքս, Արևելյան Եփրատ, Արևմտյան Եփրատ իրենց վտակներով սկսվող յուր ակնից, որը նշանակում է տիեզերական բացարձակել կապվելու վայր։ Ուրեմն հնագույն ժամանակներից բոլոր հայրական հետիատներում եւ ընդհանրապես նաեւ ոչ հայրական հետիատներում խոսում են երկու սրբազան մեկ սարի մասին երկհատակ։ Չգիտեմ, գիտեք թե չէ, ով եղել է Հունաստանում երևի գիտի, Օլիմպոսը հիմար բլուր է։ Ունի ընդամենը 300 քանի մետր բարձրություն եւ ամենաներկևից կարելի է հանգիստ նայել, վերևը Զևսը տաճար ունի թե չունի։ Օլիմպոսը մի բանով է տարբերվում բոլոր հունական բլուրներից, նա երկհատակ ունի երկու գագաթ։ Հնագույն օլիմպիական ավանդույթներում խոսում է, որ աստվածների մեկ հաստատությունությամբ արդեն մենք ասենք, դիթերի կենտրոնը Դիսբուրգ, ոնց որ կոչում են վիկինգները, Բուրգ քաղաք, Դիսբուրգ նշանակում է դիթերի մեծ կենտրոն։ Գտնվում է երկգագաթ լեռան վրա եւ բնականաբար որ ամեն մեկը իր շրջակայքում է փորձում գտնել դա եւ դա ինձ համար Օլիմպոսն է։ Հնդիկների մոտ խոսում է բացարձակ երկգագաթ սարի մասին, որը նաեւ հիմնացում է տենացարի, որից սկսում են 4 գետեր։ Եվ բոլոր հետիատներում կա ուրեմն կենթանի ջուրը, որը մահվան դեմ անգամ փրկություն է եւ մահվան ջուրը։ Շատ հետաքրքիր բան է, որ մեր Հովհաննես Դավթյանը նորից դեռևս 40-ական թվականներին մի 2 տարի առաջ արդեն ամբողջ ԽՍՀՄ-ում նաև աշխարհում խոսվում է ջրի ինֆորմացիայի ուրեմն ընդունման, փոխանցման մասին, դրա մասին Հովհաննես Դավթյանը արդեն գրել է 40-ական թվականներին, որ ջուրը այո, պարունակում է ինֆորմացիա եւ հետաքրքիր մի բան։ Ուրեմն ըստ հայկական հնագույն ուրեմն հավատալիքների, որը փոխանցվեց նաև քրիստոնեության, բարձրանալ Մարսիս լև խստիվ արգելվում էր։ Արգելվում էր նաև պարզ ասում էր թե ինչի համար։ Աստծո խոսքը խախտել, աղավաղել չի կարելի, որի համար էլ այնտեղ բարձրանալ չի կարելի։ Ասում են, որ Հակոբ անունով մի սրբազան հոգևորական 3 անգամ փորձել է բարձրանալ Մարսիսը ոչ Արարատ։ Արարատը մենք ասացինք դա ամբողջ հայկական լեռնաշխարհում, որ նշանակում է Ար-Ա, այսինքն բացարձակ ոգեղություն, որի համար իմ առաջին հատորում վերքի վրա գրված է Արարիշն, Արարածին, Արարեց, Արարատում, որ նշանակում է, որ այդ 4 հայկական բառերը, որոնք բառը կրկնվում են, խոսում է ընդհանրապես գեզերքի եւ մարդու արարման մասին եւ Հակոբն ասում է, որ 3 անգամ բարձրանալով հասնում է մինչև մոտավորապես 4000 մետրից ավելի վեր եւ նրա հրեշտակները գալիս են, նրանք քնեցնում եւ Գաբրիել հրեշտակը նորից իջեցնում են ներքև։ 4-րդ անգամն արդեն ասում են, որ Քրիստոսը ընտրում է Գաբրիել հրեշտակին, որպեսզի Նոյան տապանից մի փոքրիկ կտոր դնեն նրա հետ եւ 4-րդ անգամ նրան իջեցնում են նորից Ակոր գյուղի մոտ եւ նա արթնանում տեսնում է Նոյան տապանի կտորը եւ հասկանում է, որ իրեն արգելված է տեսնել։ Եվ ասում են, որ նրա սրբության համար Ակոր գյուղի մոտ սկսում է աղբյուր դուրս գալ։ Այդ աղբյուրը տեսել են
մոտավորապես մեր ժամանակիցները, որովհետև այդ գոյություն ունեցել մինչև 1840 թվականները եւ 30-ական թվականներին ոչ հայ ռուս եւ գերմանացի ճանապարհորդները պատմեն, որ անգամ բոլոր հիվանդությունը, որը մինչև հիմա է նորմալ չի բուժվում, բոլոր հիվանդությամբ վարակված մարդիկ 2-3 անգամ այդ ուժերով լողանալուց հետո մաշկ ամբողջությամբ դուրս էր գալիս եւ բացարձակ մարդիկ բուժվում էին այդ ակվորի աղբյուրում լողանալուց հետո 30-ական թվականներին ակոր հայկական գյուղը դադարեց իր գոյությունը, այս գյուղը դարձավ քրդաբնակ, 40 թվականին տեղ ունեցավ երկրաշարժից առաջ տեղ ունեցավ ամենա ոչ բնական երևույթ, եղանակը բարձրացավ մինչև 48 աստիճան, ողջ գյուղի բնակչությունը դուրս եկավ գյուղից սարերը, տեղ ունեցավ երկրաշարժ, ամբողջ գյուղը ծածկվեց քարերի տակ, մնացին միայն 13 ծիրանի ծառեր ամբողջ գյուղից։ Թվերի սրբացումը խոսում է այն մասին, որ ակոր գյուղ մենք վերադառնալու ենք։ Գյուղը նորից վերադառնալու է, հայկական դառնալու, աղբյուրը դրանից հետո կտրվեց, որովհետև այդ գյուղը, այդ աղբյուրը արարիչը նվիրել է հայությանը։ Եվ ովքեր եղել են, ես չեմ եղել, որովհետև գուցե մանկությունը, անիմաստությունը, իմ տրամաբանություն, բայց ես ասել եմ իմ հայրենիք, որպես տուրիստ չեմ գնալու, ես գնալու եմ տանկի վրա իմ հայրենիք, եւ ինձ Սուրբ Կարապետ վանքում կընկերվի են հայ գոնե վարդապետը, հայ մուսուլման իմամը եւ հայ քրմապետը Սուրբ Կարապետ վանքում, մինչև տանկի վրա ես չգնանք կգվելու, ես չեմ մտնի Արևմտյան Հայաստան, բայց ովքեր եղել են Մարսիսի արգելված գոտու վերևում, խոսում եմ, որ այնտեղ մարդու մոտ սկսում է այնպիսի հոգեբանական վիճակ, որը շատ դժվար է պատկերացնել եւ տարածության նկատմամբ կորուստ հասկացության եւ ճնշվածություն եւ մտքի պայծառություն նաեւ միաժամանակ հակառակը, այսինքն դա մի տարածք է, որը հենց այդ մեր ասած կենաց ծառի ճյուղային երևույթ եւ այս բոլորը հա ինչ արած մենք հենց ընդդեմ վերված ջուրը ստուգեցին եւ եթե չգիտեմ այդ ջրի մասին նայել եք թե չէ, խոսում էր մի քանի 100 անգամ ակտիվ ջրի մասին, մի քանի ասել շաբաթներ անցնելուց հետո ջուրը իր ակտիվությունը պահպանել է եւ խոսում են, որ այդպես ջուրը ինչ է։ Այսինքն այդ Մարսիսը երկան այլ փաստ է, ուղղակի ճիշտ ասած այդ ելույթի թեման չափից մեր թալինելու, սա կապելու համար եմ ասում, խոսում է այն մասին, որ իրականում Մարսիսը եւ հնդիկները, եւ պարսիկները, եւ բույնները, եւ վիկինգները, նորվեգները, բոլորի պնդած այն, որ այս կենդանի ջուրը, ինֆորմացիա ընդունող փոխանցողը մեր Մարսիսն է, կարելի ասել, որ ապացված է։ Սա է նաեւ պատճառը, որ նախանցած տարի ասեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների կազմված քարտեզով Մարսիսը մտցված է ապագա հայկական հանրապետության քարտեզի մեջ։ Մարսիսը հայկական պարը, բայց ասեցին, այդ հերոստացույցը կենտրոնը Գյուրակն է Հայաստանից կտրված է։ Սա քաղաքական նյութ է, որը շարժը չնայած եթե չեմ կարող ես մասին եք քիչ խոսեցին, որ հատկորեն մինչև հիմա մնում է Վիլսոնի քարտեզը, ամերիկացիները իրավունք չունեն մտնել, որի համար փորձում են ստեղծել նոր բաժանում, որով Վիլսոնի գծած քարտեզը 161,000 քառակուսի փորձին իրավունք, որտեղ մինչև հիմա դա մնում է ուժի մեջ։ Հիմա հաստորեն հանգիստ կարելի է պնդել, որ կենդանի ջուրը ժիվայա վադա եւ միորտվայա վադա նրանց տեղերը կարելի է պնդել։ Մերյալ զովը, որը հիմա պնդում են, որ շատ առողջարար է հանգստանալը, հարցրեք նրանց, ովքեր որ գնում են
Մերյալ ծովի մոտ հանգստանալու ինչ է կատարում նրանց հետ 3-4 ամիս հետո։ Այո, երբ որ մարդը գնում է այդտեղ, տեղի ամենում սկզբնական շրջանը ոնց որ տաշկրոսկու, մեծերը գիտեն, սեանսներից հետո վերում է հանգստություն, դատարկություն օրգանիզմում, մտքում, դրանից հետո սկսում է նրա մոտ ներվային համակարգի խախտում, որովհետև մաղվան ջրի հետ խաղեր տալը բավականին վատ է։ Այս ընդհանուրը, որ կապվեր մեր անցյալ ելույթների հետ ուզում էի ասել, հիմա այսօր ուզում եմ խոսեմ անհատ հասարակություն հարաբերությունների մասին։ Ուրեմն ի՞նչն է ամենահետաքրքիրը։ Մարդկությունը մինչև հիմա հասարակական գիտություններում գտնվում է 1500-1600 թվականների մակարդակում։ Ցանկացած հայրական լեզուներում վերցրեք, իրարից տարբերում է ազգ, ժողովուրդ, հայրենիք, երկիր, հասկացողությունները, բայց դրանց տարբերություն մինչև հիմա չկա։ Ու բնական է, երբ որ ուրեմն Անգլիայում տեղ ունեցավ կրոնների հեղափոխություն կոչվածը, հեղաշրջումը կամ դավադրությունը եւ կար առաջինին մահապատժի ենթարկեցին, ռուսական ցարի մի 2 տարուց հետո ռուսական ցարը պետք է վերականգներ հացահատիկի մատակարարման պայմանագրերը եւ նա հայտարարեց Անգլիայում բնակվող գերմանացիները սպանել են իրենց արքային եւ ես նրանց հացահատիկ չեմ տա։ Պետրոս առաջինի հոր համար դեռ Անգլիայի անգլոսաքսները առանձին ժողովուրդ չէին, նրանք դեռ գերմանացիներ էին։ Երբ որ մենք Մայքիվելին կամ այդ ժամանակաշրջանի որևէ մտածողի կարծում ենք, տեսնում ենք, որ նրանց համար դեռևս գոյություն չունեն ֆրանսիացիներ, իտալացիներ, գերմանացիներ, գոյություն ունեն տեղական շահեր, եւ Մայքիվելին հանգիստ պատմում է, որ այո, ասենք ռոմեացիները իրավունք ունեն Ջենովայի ժողովրդին կոտորելու իրենց տնտեսական շահերի համար, որտեղ դեռևս ազգային շահեր հաստատողությունը գոյություն չունի, որի համար է Մարքսը պատմում է, որ ազգությունը որպես հասարակական երևույթ ձևավորվել է միայն եւ միայն իմպերիալիզմի դարաշրջան, երբ որ առաջանում են ամբողջական ազգային շահեր։ Մեկ տրամաբանություն դրան չի համապատասխանում։ Հայ ազգը չի ձևավորվել իմպերիալիզմի դարաշրջան, մենք էլ իմպերիալիզմի դարաշրջան չենք մուտք գործել։ Նշանակի մենք դեռևս չկա այդ դեպքում։ Բայց երբ որ խորը նայում ենք պատմության ժամանակաշրջան, տեսնում ենք, որ դրանք իրարից խիստ տարբերում են։ Ասենք Հունաստանը 4-րդ դարում Քրիստոսից առաջ, գոյություն ուներ կամ գոնե ձևավորման երկրորդ փուլ են մտել ազգերը։ Հուն ազգը ընդհանուր լեզվով, ընդհանուր կրոնով, ընդհանուր կրթական համակարգով գոյություն ուներ։ Բայց աթենացիները իրենց սոցիալական շահերով հակազդության մեջ էին մյուս 300 ասենք քաղաքապետություններին, որը ի վերջո հանգեցրեց Պելոպոնեսյան պատերազմին, որը ողբերգական հետևանք ունեցավ։ Այսինքն աթենական ժողովուրդը հակասության մեջ մտավ իր սոցիալական շահերով հույն ազգի հետ։ Երբ որ Հռոմին նայում ենք, հռոմեական ժողովուրդը, որը էական նշանակություն չունի, նրա ծագումը, նրա էվոլյուցիոն զարգացումը, նա կարող է լինել նեգր, կարող է լինել հայ, կարող է եսիմիշտ լինել, կարևորը որ նա ստանում է Հռոմի քաղաքացիություն։ Արդեն նա ստանում է այն սոցիալական առավելությունները, որը Հռոմի քաղաքացիությունը տալիս է կամ այդ պարտականությունները։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ժողովուրդը դա իրական սոցիալական երևույթ է։ Եվ մեր Հայկ Ասատելյանը չբացահայտելով խանճարել ձևով ասել, խոսելով մեր եւ թուրքերի մասին, ասել է աշխարհում ամենավատ ժողովուրդը հայ ժողովուրդն է։ Աշխարհում լավագույն ազգը հայ ազգն է։ Աշխարհում լավագույն ժողովուրդը թուրք ժողովուրդն է, աշխարհում ամենատական ազգը թուրք ազգն է։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք ժողովրդի մասին, նկատում ենք սոցիալական միավոր։ Մարդկային խորհուրդ, որը միավորվում է
որևէ ժամանակահատվածում, որևէ տարածքում իր սոցիալական խնդիրները լուծելու համար։ Այստեղից պարզվում որ իրականում մենք որպես ժողովուրդ չենք ձևավորվել, ցավոք սրտի մեր ընդդիմությունը եւ մեր իշխանությունը այդ լավ չեն հասկացել։ Ոչ մի հայի հնարավոր չի հանել ոտքի, խոսելով այն մասին, որ հացի գինը ելել է 1000 դրամ։ Մենք դեռևս, որովհետև ամբողջ մեր պատմության ընթացքում մենք չենք անցել սոցիալական պայքարի շրջան, հայ ստրուկ չի եղել, հայ ճոր չի եղել, որ սենք բարձրացնի և կրվի իր ստրկատիրոջ դեմ, կամ հայ խոշոր հողատերի դեմ, և դրա համար մեր մոտ չի ձևավորվել այդ սոցիալական պայքարի և սոցիալական դաշտը, որով էլ չի ձևավորվել մեր մոտ ժողովուրդ հասկացողությունը։ Բայց հայը որպես ազգ ձևավորվել է գոնե ամենակիչը 8-9 հազար տարվա ընթացքում, ստեղծել է մեկ ընդհանուր մարմին։ Դրա համար ես ասում եմ, հայ ազգը, հայ ժողովուրդը, որը ցարական Ռուսաստանում ամենանվիրվածն է, լինելով նաև Կովկասում միջավայրից ամենաճնշված 1903 թվականին ոտքի ելավ, որտեղ կպան իր ազգային արժանապատվությանը, իր ազգային նպատակների, ազգային շահերի, փակելով հայկական դպրոցներ, հայկական բարեգործական ընկերությունը, գիտեք երևի, հայկական եկեղեցու հողերի բռնագրավումով։ Եվ ցարական Ռուսաստանը ստիպված եղավ 2 տարուց հետո միակ անգամ իր ամբողջ պատմությանը իր իսկորենը չեղյալ հայտարարել։ Որովհետև դա ազգային է և ոտքի է կանգնել ազգ։ Այսինքն, եթե հիմա մենք ազգային խնդիրներ ենք դնում մեր առաջ, մեր հետ խոսում ենք 8, 10, 12, 40 հազար տարվա գենախոնը։ Երբ որ մենք մեր առաջ խնդիր ենք դնում մեր ժողովրդի, մենք բոբիկ ենք, թույլ ենք, մենք ավելի քիչ փորձ ունենք, քան աշխարհի ցանկացած ժողովուրդ։ Սա հաշվի պետք է առնենք։ Ներողություն մի ասեմ, եթե կարող է ազգի սահմանը տալ, որ հասկանա։ Իսկ դու խառնում ես ազգ ու ազգությունը, դա տարբեր բան է։ Ազգությունը ռիվ ընդհանրապես ուրիշ։ Ազգերը ձևավորել 19-րդ դարում։ Դու խոսում ես ինչպես ընդդում է ընկեր Մարքսը, ես ասեցի։ Ազգերը ըստ Մարքսի ձևավորվել են 17-րդ դարում, երբ որ առաջացել է ազգային շահեր։ Nation և nationality տարբերությունը կարող եք ասել։ Ազգությունները դրան գնացեք Սիբիր, հարցրեք էսկիմոսների, ազգը ինչ է, որ ես հիմա ամբողջ գլխավոր ելույթի հայերեն դպրոցում հանրաշտել ավելի լավ ազգություն և ազգը ազգային պատմություն պետականությունն է ենթադրում։ Ոչ, ազգը կարող է ապրել նաև առանց պետականության։ Պետությունը, կներեք, եթե խորհրդային միության շրջանում պետականությունը իջեցնում է մինչև զրոական աշխարհի եւ ասում են, որ խորհրդային միությունը բոլորից պետությունն է եւ բոլորից հայրն է։ Հիմա բացարձակ ճշմարտության են վերածել։ Ես անցած անգամ խոսեցի, վենչուները չունեն պետություն, մեր մարքսիստական հասկացողությամբ կամ եվրոպական, բայց նրանք հիասքանչ ձևով մնալով իհարկե ողջելով նույն տեղում արդեն 800 տարի ապրում են, ես ուզում եմ դա հենց բացել։ Բայց ոչ որպես ազգ, այլ ազգ։ Ինչով է տարբերվում ազգությունը, ինքը ունի ընդհանուր շահեր։ Եթե ունի ընդհանուր մտածելակերպ, կներեք, ես թկած ունեմ Միացյալ Ազգերի կազմակերպության 47 թվականի որոշման վրա։ Ուրեմն կներեք իսկ գնա։ Ստեսություն է։ Ինչ արեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին է։ Գնամ, վերջացնեմ, գնամ։ Մասնիկ ազգություն և ազգ հասկացողության մարդիկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուրեմն մարդի որոշումը չգիտի դիտերմինը, որոնք մի քանի
10 կիլոմետր հեռվից գտնում են իրար, որպեսզի շարունակեն իրենց տեսակը։ Հրանտ Մաթեոսյանի Գոմեշ վեպում անուն պատմվածքում հանճարած ձևով տված է, հնությունը խոսում է Գոմեշուհու հետ եւ նա պետք է գնա գտնի Գոմեշ, որտեղ պետք է շարունակի իր տեսակը։ Երբ որ շատ պատժեզներ ունեցող շենքում ոչնչացնում են մի պատժեզդու առնետներին, մյուս առնետները սկսում են ավելի շատ ձագեր ունենալ, չիմանալով ՄԱԿ-ի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումների մասին, որովհետև ամբողջ տիեզերքը դրված է մեկ հիմնական օրենքի վրա, տեսակի պահպանման օրենք։ Այն ամենը, ինչը որ տիեզերքը բնությունը արարել է, փորձում է պահպանվել։ Ինչ այլոց ոլորտների համար ասեն, գուցե դրան մենք չանդրադառնանք, տեսակի պահպանվով էլ հատկապես տարբերվում են տղամարդիկ և կանայք եղած, որի համար էլ Վարդանը գիտի, տղամարդիկ երբեք իրենց կանանց չեն դավաճառում, այդպես բան գոյություն չունի, որովհետև տեսակի պահպանման խնդիրը արական և իգական սեռերի մոտ դրված է տարբեր ձևով։ Բայց ազգերի մասին է ես ուզում խոսել։ Այսինքն, եթե ժողովուրդները պատահական մարդկային խմբեր են և ասել են, ասենք մովսեսականները, որևէ կապ չունի, ինքը հավեշլարը, ինքը սեմիտը, ինքը արիական ծագում ունի, թե թուրքական ծագում ունի, միևնույնն է, եթե նա ընդունում է իր պայմանագիրը Յահվայի հետ, ուրեմն նա արդեն մովսեսական է։ Եթե որևէ մեկը գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ և ընդունում է Ամերիկայի հայրերի ընդունած 3 կարևոր օրենքը, ստեղծում ենք պայմաններ, որպեսզի լիքը փողեր աշխատեն, արա ինչ ուզում ես, մի խանգարի ուրիշին, որ փող աշխատի, ուզում ես պաշտի Աստծուն, ուզում ես պաշտի սատանային, բայց մի խանգարի ուրիշին, որպեսզի ուրիշ տանի ինչ ուզում է և փող աշխատի։ Եթե ես 3 կետ ընդունում ենք, դա դրված է նաև ամերիկյան սահմանության հիմքում 94 օպարները, երբ որ գնում են, նրանք են այդ կետերը մշակել և դա ընտրված է բնական հանճարեղ ձևով։ Դրա համար նրանց սահմանադրություն ընդամենը 3 էջանոց մինչև հիմա գոյություն ունի։ Եվ քանի դեռևս այդ 3 կետը չի խախտվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, քանի Ամերիկայում չեն ձևավորվել ազգերի հաստատություն, Ամերիկան անպահ է։ Երբ որ Խորհրդային Միությունում կամավոր կամ անկամ ընդունեցին պրոլետարներ բոլոր երկրների միացել, ստեղծվեց Խորհրդային ժողովուրդ։ Հենց այդ գաղափարը կորցրեց իր իմաստը, քանդվեց Խորհրդային Միությունում։ Այսա ժողովուրդն է, որևէ մեկը դրան դեմ ժողոված մարդիկ են։ ՄԱԿ-ի 47-րդ կոնվենցիայում այդպիսի բան չի դրված։ Ես դա ասում եմ։ Ճիշտ է դա։ Ազգը դա արդեն հայկական այն խոսքն է, որ ասում է ամեն մի հայ, եթե ինչ-որ բան չգիտի, բոլոր հայեր իր հետ գիտեն։ Ազգը դա արդեն կենսաբանական, բնական ամբողջություն է, որ ունի նորից մեր ասած համակարգը, նյութական մասը, հոգևոր մասը, ոգևեն մասը։ Նա ամբողջությունն է իր անցյալով, իր ներկայով, իր ապագայով, իր մտածելակերպով։ 100 հատ մեկը հավասար չէ 100-ին։ 100-ը այլ բան է, 100 ավելի մեծ բան է, քան 101-ը։ Այդ դա ազգ է։ Խնդրեմ, աշխարհի լավագույն պատմաբաններ և հասարակական գործիչները խառնելով ազգի ժողովուրդն իրար, պնդում են, որ ազգերը գոյություն են ունենում մոտ 1000 տարի, որ 300-350 տարի տեղի ունենում նրանց ձևավորումը, հետո
սկսում են նրանց լճացման շրջան, հետո անկման շրջան, բերում են փաստեր եվրոպական ժողովուրդների, խնդրեմ, ինչ կատարվեց, ասենք ազգերի հետ, որոնք ընդհանրապես պետություն չանեց, ասենք մեր սիրելի պարսիկներիում, ապրում են ազգեր, ասենք Բելուջիստանում, երբևիցե պետություն չեն ունեցել դրան, եթե ինչ որտեղ հաշվենք, թե ասենք իրանց, որտեղ են էլ իրանց չէ, բայց դրանք կա, դրանք գոյություն ունեն, միշտ պահպանելու իրենց անհատականությունը, ով ասել, որ անպայման պարտադիր, պետությունը դա գործիք է, ազգը որպեսզի կարողանա իրականացնել իր ձերը, իր ծրագրերը կապված ավելի մեծ ամբողջությամբ, մարդկությամբ, իր տեսակի և ընդհանրապես մարդկությամբ, լավագույն մեխանիզմ է, լավագույն գործիք է, գուցե մարդկությունը դեռ ավելի լավ չի ստեղծել, բայց ամենայն դեպս դա իդեալականացնել և դնել բարձրագույն աստիճանում, ինձ թվում է գոնե հիմարություն է։ Եվ ես ասեցի, ազգի և ժողովրդի տարբերությունը ամենափոքր մակարդակով, Հունաստանում, Աթենքը ժողովուրդ է, ընդամենը չկարողացել 15-ից 20 Էդվարդը 10-ից 25 հազար է, չէ, Աթենքի քաղաքացիները։ Ամենաշատը։ Որովհետև 5,000 է լավագույն դեպքում, որտեղ հավաքվել գերագույն որոշումներ կայացնելու։ Նրանք ժողովուրդ է, և իրենց սոցիալական պահանջները իրենք շատ հաճախ հակադրում են ամբողջ էթնոսի տեսակի շահերին։ Եվ ասում ենք Հռոմը, երբ որ նայում ենք մեր մոտ, երբ որ մենք ասում ենք հայ ժողովուրդ, այո, մենք նկատում ենք Հայաստանում ապրող ուկրաինացիներին, քրդերին, հրեաներին, ռուսներին, որոնք մեր հետ շահագրգռված են, որ Հայաստանը ծաղկի, լավ ապրի, տնտեսապես առաջընթաց գնա, մեր ոսկին ծաղկենք, լիքը փող ունենանք։ Այդ կողմից մենք հակասություն չունենք, բայց երբ որ մտածում ենք մեր ծորի մասին, որ այդ մոլիբդենու ոսկին պրծավ, երբ որ Փեղուտի անտառները կտրեցինք, ինչ ենք անելու, այդ ժողովրդի մի հատվածը թողի գնա, բայց մենք որպես էթնոս մնալու ենք ստեղ։ Այսինքն ազգի և ժողովրդի մեջ կարող է լինել միասնություն, բայց կարող է լինել այդ հակասություն։ Առաջնությունը ինձ թվում է բնական միությունների գտի տալ, ազգերի։ Ուրեմն ազգերի մասին կա ինչ-որ հակասություն է, Չէ, հակասություն չէ, ուղղակի այսքան ժամանակ ես նաև եմ սովորել, որ էթնոսը առաջանալով ու զարգանալով պատմության մեջ անցնում է զարգացման էտապներ, ժողովուրդ, հետո ազգ, ու ազգը բարձրագույն ստադիան է էթնոսի։ Դե չեն ասում, ասում են ձեր ընկերոջ ասածի պես, առաջանում են, ասեցինք, հոտերներին, հոտերից առաջացան տոհմերը, տոհմերից առաջացան ցեղերը, առաջացան ցեղային միությունները, ցեղային միություններից առաջացան արդեն իրանց համար մեկ է, ժողովուրդ կամ ազգ։ Սա է, մենք անցած անգամ խոսեցինք, որ հայ տեսակը, էթնոս անցել է մի առանձին փուլ, ցեղային տարածքային միավորումները, որոնք ասացինք ունեն իրենց առանձնահատկությունները, կապված այդ նաև տիեզերական կենտրոնների հետ, բարձր հայքի էրզրումցիներ, եթե կան ստեղ, սարքումով, էրզրումցիները խիստ տարբերվում են, ասենք, սալմասկի հայերից։ Նրանց մոտ ավելի ռոմանտիզմն է, դրա համար իրանք միջավայրը թվում է պատահական են հետի արտաքալած։ Բայց իրականում իրանք գալով ջավախ եկել են նորից այդ ոգեղենության զգացումային դաշտը, որտեղ մենք այդ մասին քիչ ավելի մանրամասն խոսենք, Շամշադինից արձանում ենք մինչև արտաքալա մեր ոգեղեն զգացումային դաշտը, ոգեղեն դաշտ։ Եվ դա է նույնիսկ պատահական, եթե որ նայում ենք Երևանի շուրջը, մի քիչ դա ավելի մանրամասնավոր է սրանք դուրս է, մենք տեսնենք, որ նաև այդ բնակավայրերի հիմնումը պատահական չի։
Այսինքն ամբողջ հարցանում նա որ ժողովրդի հետ նոր եմ ասում, ժողովրդի եւ ազգի տարբերությունը այստեղ չկա, 1000-5600 թվականին երբ որ ձևավորվել է, չի է։ Գնայք ես ազգ ու ժողովուրդ տարբերությունը այսպես եմ հասկանում։ Ամերիկացի ազգ ես չեմ իմացել ու ոչ մեկ չի իմացել։ Իսկ անգլիացի ազգ կարող ենք ասել նաև երեք ազգ։ Ովքեր են անգլիացի ազգ։ Անգլո-սաքսոններ վերցնենք կամ հայեր, մենք ազգ ենք։ Ամերիկան ձևավորել է 300 տարվա մեջ, ամերիկացի ազգ չկա, այնտեղ կան եւ հայեր, եւ իսպանացիներ, եւ անգլիացիներ։ Իսկ թվում է այս ՄԱԿ-ի, ՅՈՒՆԵՍԿՕ-ները չի կարող ոչ մի բան։ Մենք ազգ ենք, հայ ազգ։ 7000 Կարելի է այդ կասած անգլո-սաքսերի ազգի ձևավորումը նայեն, հա։ Ուրեմն անգլո-սաքսերի ձևավորումը ցույց վերցնենք ազգը բնական է, պետք է ունենա իր անհատները, որոնք պետք է հավաքվեն ինչ-որտեղ, որպեսզի ի վերջո ստեղծվի ընդհանուր ներածած զգացումային դաշտ, մտավոր դաշտ եւ այլն։ 1066 թվականին Վիլհելմ Նվաճողը մտավ մեծ բրիտանական կղզիներ։ Իր հետ բերելով ընդհանուր 15000 նորմանների, որոնք իրենց հետ բերեցին ֆրանսիական լեզուն, բերեցին ֆրանսիական վարքերը, չէ՞, եւ փաթաթեցին անգլո-սաքսերի վզին։ Մինչև 100-ամյա պատերազմը, դա ընդունում է նաեւ մարքսիստական պատմագրությունը, դրանց մեջ ընդհանուր միասնական դաշտ չէր ստեղծվել։ Չէ՞։ Ասենք 100-ամյա պատերազմի ժամանակ ֆրանսիական բուրգունդացիները, որոնք ընդհանրապես ճիշտ ասած ֆրանսիացիների կամ ֆրանկների կապ չունեն, դրանք լանգոբարդներն են, դրանք բաներ հանգստացնում էին նորմանների հետ կոդորում էին անգլիացիների և Ֆրանսիա պաշտպանողը մեկը պարզնով ֆրանսիացի չէ։ Ժաննա դ'Արկը գերմանական Գերմանուհի է։ Որտեղ այդտեղ ձևավորված անգլիական ժողովուրդը, որտեղ ֆրանսիական է, հələ հայտնի չի։ Որպեսզի այդ ձևավորումը տեղի ունենա, անհրաժեշտ է առելի ժամանակ։ Տեսակի ձևավորման համար անհրաժեշտ է որպեսզի նա դեռ անցնի փորձություններ։ Շոտլանդացիները որպես ժողովուրդ, իռլանդացիները իրականում ձևավորվել են վատից լավից։ Անգլո-սաքսերը, անգլիացիները դեռևս ասում են ձևավորման մի փուլ, որի կամ ռուս կգան կամ չեն գա։ Ոնց որ կներեք ռուսներ։ Մի րոպե տեսեք ռուսների ձևավորումը պետք է որ սկսվեր 1480-ական թվականներին, երբ որ թաթարական լուծը թոթափելուց հետո նրան, պետք է տեղում մնացած նորմանդական, սլավոնական, հայկական, գերմանական, պոլովցիների եւ այլն այլների կառումից ձևավորվել ռուս ժողովուրդ։ Բայց դա մի շիզոֆրենիկ իսա հայկական ծագման, իսա սլավոնական, իսա թաթարական, Իվան Ահեղը, և սկսեց մտնել ուրիշների հայրենիք։ Եվ ինչ ստացվեց, 1800 թվականին ռուսները անցական մասի բաց մազերով, կապուտ աչքերով, բարձրահար, թիկներ տվեց են, 1900 թվականների տեսերին դառան կովկասյան ռասը, ավելի ճիշտ აფրիկալացիներ, որտեղ ամեն აფրիկալացի 10 երեխա թողեց, հիմա արդեն 13% նեգրոիդներ են։ Ինչի՞ց է, որտեղ նրանք չկարողացան ձևավորել իրանք էթնոսը, իրենց ազգությունը եւ մինչև հիմա չեն ձևավորվել։ Հետո կձևավորեն, թե չէ, դա խնդիր է։ Այսինքն ազգի ձևավորումը այդպես պատահական չի։ Ի տարբերություն ասում եմ, մեր ազգի ձևավորումը, խիստ տարբերում է մյուս ազգերի ձևավորումը։ Ի տարբերություն մյուս ազգերի, որտեղ կոնկրետ տարածքում պետք է հավաքվեն տարբեր մարդաբանական տիպեր եւ ընդհանուր ստեղծվել դաշտ, ներ մոտ գնալու պայմաններում է ստեղծվել։ Դրա համար եմ ես ասում, երբ որ մենք խոսում ենք, որ հայերի ձևավորումը հասնում է մինչև 40,000-ամյա, կարող ենք պնդել, որովհետեւ գոնե 40,000-ամյակում արդեն մարդ բանականը հոմո սապիենսը ձևավորվել է։ Բայց մեր ձևավորման ավարտը մենք պետք է հաշվենք այն պարը, երբ որ մեծ մարդաբանական խումբը կտրվել է մեզնից, երբ որ պարսիկը
հայ մարդուն բաժնեց պարսիկ մարդուց։ Ասավ աղբեր ջան, ես քո փոքր աղբերն եմ, թե մեծ աղբերն եմ, բայց ես քո աղբերն եմ, դու մենք մեկ չենք։ Հասկանեք, այսինքն այս սրանումն է վերջնական ձևավորման խնդիրը, շատ մեծ պրոբլեմ։ Խոսել ժողովրդների եւ ազգերի ձևավորումից բավականին ժամանակահատվածային խնդիրներ կա։ Այն որ Պիտերնիկը թռնեժով ասեցին, գտմարիակեսին որ շարունակի, դուք ամրացին 1870 թվականներին ընկավ Ավստրալիա, արդեն ինքը 5 տարուց հետո ասում է ես ավստրալիացի եմ, քոքո պետք է կտրել անգլիացիների։ Ինչ որ հերակակապ կա, բայց նա արդեն իրեն չի տեսնում այդ ամբողջի մասը։ Իսկ ես հանդիպել եմ մարդու Անգլիայում, որ ասում է ես իմ նախները 5000 տարի առաջ Կիլիկիայից եկել են Անգլիա։ Մենք հայ ենք։ Ասում եմ, բաշետը մեր պատմության Պարսանյանը պատմում է, որ այդ ժամանակ հայ չկար, ասում է դու հայ չեք, խաբար չկա։ 5000 տարի առաջ գիտի իր ծագումը, որ ասենք մոտ է ընդամենը 13 տարեկանում է իմացել, որ ինքը հայ է։ Այսինքն պատրաստ է վերջում, պատրաստ չէ, զոհեց իր կյանքը հանուն այդ ավելի մեծի ամբողջի։ Այդ սա է ազգի հասկացողությունը։ Երբ որ ասում եմ, նա ունի մտածելու կենտրոնը, ունի իր զգացումային դաշտը եւ ունի իր ինքնական մասը։ Իսկ ժողովուրդ դրան չունի։ Դա մարդկային խումբ է, որ ասենք 100 մեկերը հավասար են 100։ Լսում եք։ Ուրեմն ասեմ, ազգային հետ կապված ընդունում եմ ձեզ, ազգային դա մարդուց վերցնենք, բոլոր հայերը պետք է միասնի մարդկականություն ու ես որպես տնտեսագետ ասեմ իմ օրինակով, Ամերիկայում դիաբետումը անհատականություն, ինդիվիդուալիզմը բոլոր բիզնեսում դեպքում եւ բոլոր Ճապոնիայում որոնց ձևավորված ազգ են, ինչպես մենք ճապոնացիները ընդունում են։ Մարդկանց մոտ ընդհանուր կոլեկտիվ է։ Իսկ մեր մոտ ես այսպես եմ կարծում, ամենայն դեպս մենք մի փոքր շերվել ենք հիմա։ Շերվել ենք իմ մագնիզից ու մեր մոտ գնում է դեպի անհատականություն ամեն մեկը իր համար։ Ու մի փոքր շիլաշփոթ է ստացվել, բայց ուսումնը դա շատ քիչ ժամանակավոր հարց է, ու մեկը մի հարց եմ ուզում տալ, ինչքանով է հնարավոր ժողովուրդների ասենք այս ներկա բանում ժողովուրդների ձևավորումը ազգի վերափոխում, այսինքն Ամերիկան ազգ դառնա, ոչ չի դառնա։ Առաջին ամեն մի ազգ ցանկացած էյակի կենթանում նման ունի իր անհատականությունը, իր տեսակը, Աստված մի արած չէ, ես միշտ ասել եմ, ծիրան ես շատ եմ սիրում, բայց Աստված մի արած չէ, հանգարցակի մի օր երկրագնդի վրա մենակ ծիրան արջի, վերանամ բոլոր տեսակի մրգերը։ Նույնպես ճապոնացիները անհատականությունը կորցրած ազգ է, բայց անհատականությունից զուրկ, ով գիտի Ճապոնիայի պատմությունը շատ էլ ողբերգական պատմություն են ունեցել, երբ որ քնջրոտ պաշտոնյա սամուրայը իր թուրը կարմրացնելուց հետո կարի տանելուց հետո հելում իր առաջին պատած գյուղացուն մորթում է արունով կարի տերա։ Սենց ապուշություն հայ տեսակի մեջ չկա ու չի եղել ու չի կարող լինել, որի համար մենք ունենք մեր անհատականությունը, մենք անհատական ազգ ենք եւ ես ասել եմ, դա շատ հանճար է, մենք ունենք անհատականությունների միություն եւ վաղը Աստված տա, երբ որ մենք կգնենք բարձենք մեր ազգային հիմքերը, մենք ունենանք 70 միլիոն հայ, որ գեներալ ուզում դառնա, 70 միլիոն, որ ուզում են թագավոր դառնա, եւ 70 միլիոն թագավոր միասին կկանգնեն որպես հասարակ պաշտոնյա եւ 70 միլիոն գեներալ կայնեն որպես մեկ զինվոր ու գլուծեք մեր խնդիրները։ Մեզ պետք չի ճապոնական այդ անհատականության կորստի ճանապարհով գնալ, կամ ասենք մյուս ժողովուրդների կամ ազգերի, կամ այլ ուրիշ ազգեր, ոչխար ազգեր կա։ Իրանք կան պետք է ապրեն, որոնց մոտ ընդհանրապես
վերացված։ Ասենք Միջին Ասիայում ազգեր կան, որոնց մոտ որևէ կապ չունի կոմկուսի առաջին քարտուղարներ, թե վաղվա իրանց կալիֆներ, թե հիմա պրեզիդենտն է, մեկը պապից թող արդեն 200 տարի է թվում, Ռաշիդովների տոհմը, հիմա էլ Թուրքմենյան լենթերովների տոհմն է ուզում է իշխանության դրում, դա իրանց տարում է։ Որևէ ազգ, երբ որ սկսում է կորցնել իր անհատականությունը, նաև կորցնում է ինքն իրեն։ Դրանից հետո ինքը կարող է ինչ-որ բարձրության հասնի, բայց պարզվում որ ինքը ավելի շատ է կորցրել, քան ձեռք կապել։ Այսինքն սա պետք է մենք իմանանք, պարզել մեր գծերը ոչ մի ազգ չի կարող վատ գծեր ունենալ։ Ամեն ազգ ունի այն գծերը, որը իրեն տվել է իր բնությունը, իր արարիչը։ Ես միշտ ասում եմ, այն Կիրիլովի արածը կա, որ արյուծը քնից հելում է, վանդակի մեջ ուտելում է, որ կոշին գուտ են կծրել ու գերել են էշ։ Էշը վատը չի։ Բայց որ այդ արյուծը սկսում է մտածել, որ արավ պետջան, ես բավոր ես պոկեմ ես պետչատը, վաղ պատասխան եմ տարի, Արդեն այդ բանի ինքը արդեն արյուծ չէ։ Հետո վերջում ինքը գնում է, սկսում են իր գլխին կտցնել նապաստակներով, բանով, ու էշին հարցում ասում է, արա նա ես արդեն էշ չեմ, ասում է էշ չես, բայց արյուծ էլ չես։ Այսինքն տեսակի պահպանման խնդիր կա, նապաստակն հանճարեղություն հենց նապաստակը լինելով, ոնց որ արյուծը իր արյուծանելով։ Ազգի տեսակը իր ամբողջության մեջ է, ճիշտ։ Ուրիշ հարց, երբ որ օտարի ազդեցության տակ, նրա մոտ ստեղծում է այնպիսի հարաբերություններ, որ իր դրական գծերը կարող են իրեն համար բացասական լինել։ Այդ սրանումն է հարցը։ Մեր ծերունդը, հետո ձեր ծերունդի, խնդիրն է դա պարզել այն գծերը, որոնք մենք ունենք, որն է ձեր բերովի, որը որ ձեր բերովի է, 100% մենք կարող ենք դրանից ձեր պարզացնել։ Եվ որն են մեր գծերը, որոնք մեր հարաբերություններ անգամ խանգարում են մեզ։ Այդ սա անհրաժեշտ է որ հասկանանք։ Ազգության մասին հարցեր կան, որտեղ ես հələ բաներն եմ ասում։ Ես ցանկանայի առաջին այդ սահմանման մեջ ազգ հասկացողությունը սահմանի մի հատ ես իմ առաջպես խնդիր չեմ դրել, բայց սահման եմ։ Ազգը մարդկային այն խմբավորումն է, որն ունի ընդհանուր անցած պատմական ճանապարհ, ուրեմն իրական կամ կերտ նախահայ խորպաշտանում ունի ընդհանուր մտածելակերպ, ենթարկում է միևնույն զգացումային դաշտին և ամենակարևորը, որը մեր մոտ սկսում է բացակայել, ունի ապագայի նկատմամբ ընդհանուր ու իր ձև ձգտումներ։ Գիտեք, ես ինչի համար դրա ասեցի, որտեղ ընթացքում անընդհատ խոսելով քննարկման ժամանակ ազգերից, պետությունից և ժողովուրդներից, օրինակ վերեցիք մի քանի ազգերի, որոնք ունեն պետություն կամ չունեն պետություն, բայց դրանից չի դադարում նրանց ազգ լինել չլինելը։ Ես դա միանշանակ ընդունում եմ, բայց ես ցանկանայի մի քիչ հստակեցնել ու նաև ամբողջացնել, որ պետություն հասկացողությունն ու հայրենիք հասկացողությունը տարբեր են ու ազգը ենթադրում է նաև որոշակի հայրենիք։ Երկրորդ փուլն է, ես ազգի հասկացողությունը բացենք, պետք չի բաժանել։ Որ անցնենք թե ինչ անշարժում ընդհանրապես հայրենիք, ինչ անշարժում երկիր, որ ասում են երկիր, ավելի ճիշտ է, եւ ընդհանրապես ինչ անշարժում մայր Հայաստան, եւ դրա արդեն, եթե ազգը հասկացանք, ասենք, երենքերոջ լսում եք։ Ես տեսանկյունի ամենահին ձևավորված ազգը, ամենահին ձևավորված ազգը որն է։ Ուրեմն Չանչյանը իրան հարց ասալ, ասում է Աստված, տենաս ինչ լեզվով խոսացել ադամի հետ ու պատասխան, ասում է թե որ ուրիշ
ազգ չկար, ուրիշ լեզու չկար, բնական չի որ դե հայեր եք անցած երևի ժամանակ մենք խոսեցինք, որ աստորեն հայոց լեզվում կան արմատներ, ես մոտ 22-ն եմ հանել, մեր լեզու ինստիտուտն ասում են, որ հասցել են մոտ 200-ի, որոնք բոլոր լեզուներում կան, բայց բացատրում են միայն հայերենում։ Այսինքն, եթե մարդաբանական տիպը, Homo sapiens, Կրոմանյոնը ձևավորվել է հայկական լեռնաշխարհում, ձևավորման հետ մեկտեղ։ Ձևավորվել նաև էթնիկական խմբերը, բայց այդ պրոցեսը մշտական շարունակվող պրոցես է։ Ուրեմն գոնե ես ասում եմ, տեսեք մեր լեզվաբանները պնդում են, որ Կիլիկիայի բարբառը խոսքը չի վերաբերվում, ասենք Շիրակից գնացած հայերին, որոնք իրենց այդ բարբառը տարել են կամ թե չէ վասպուրականից, այլ հենց Կիլիկիայի բարբառը ձևավորվել է ամենաուշը 3-րդ հազարամյակում Քրիստոսից առաջ։ Հայկական լեզվի ձևավորման հետ է։ Կարևորագույն խնդիրը լեզվի հետ ձևավորումն է, այսինքն հայ ժողովրդի, հայ ազգի ձևավորման գոնե այն միջին փուլը, երբ որ ամեն որպես ազգ ինքը հանդես է եկել, գոնե 3-րդ հազարամյակում եղել է։ Այդ ժամանակ, երբ որ կարդանք, ասենք մեզ հայտնի աղբյուրները, շումերները, չինացիները, ճապոնացիներ, այդ ժամանակ չկար։ Նրանք ում գիտեն որպես հին ազգեր։ Շումերները իրենք դեռևս իրենց հակառակ բևեռից չէին բաժանում, եթե իրենց համարում են կալա, ապա իրենց պատերի երկիրը, բայց նաև սրբազան երկիրը, չէ, կալան հակառակ երկիրներ։ Չէ, կալան իրանք է, բան է, չէ, Հայաստանում Չէ, Արաքան էպի բան տարածքը, իրենց իրենք կոչում էին դաշտ, էնի լեռ։ Այսինքն իրենց դեռ բաժանումը չեն զգում իրար։ Դրավիտները որպես ազգ ամբողջական պետք չձևավորվեցին արմենոիդների կամ արիացիների գնալուց է։ Ճապոնացիները միայն մեր բարգությունից առաջ 5-րդ դարում են։ Այսինքն մենք չունենք մեկից, որի հետ համեմատենք, ասենք, որ այս սրան մեր ժամանակից են կամ լեզվին։ Հենե որ ասում են, նաև մնացած աղբյուրները մշտապես շեշտը դնում են մեր վրա։ Բայց այդ կամ էական չի, էական հիմա է։ Թույլ կտակ մի հարցեր ինքա, երևի շարունակությունն է հարցի։ Այդտեղից կարելի է ենթադրել, որ մարդաբանական տիպը, լեզուն և աշխարհագրական տարածքը պետք է նույնը լինի։ Ազգի ձևավորման համար։ Դա երկրորդ կետը, որ հեսա խոսենք, հայրենիքի և տեսակի։ Եկել եթե թույլ կտակ թեմային հասնենք էլի, որովհետև համարյա 40 րոպե Արդեն մենք ազգի վրա ենք խոսում։ թեման հա, այդ էզոտերիկ Հա, չէ, էզոտերիկան հենց գալուս էր, ես ուզում եմ այսօր խոսել այդ պատկերացումն է նախների, այդ ազգի, հայրենիքի, դրանց կապի և հասարակության դրա մասին է հենց։ Ուղղակի ես ուզում եմ, որ այդ ազգի հասկացողությունը, որը թվում է բոլորը գիտեն, բայց ցավոք սրտի, որ ինչ որտեղ մարսված չի, ասում եմ, ես միակ ընկեր ունեմ, իմ դուրը մենակ մի բարով ակարին, հենց որ մի քանի բաժակ խմում է, բաժակ բարձում ես, մախամեն կեսի հայ ազգի կենացու, որ է ժողովրդի ձեռը դիմանում։ Ինձ թվում է դա ամենաշահ խոսքն է, իհարկե ասում հայ կացատերյանից հետո։ Հիմա հայրենիք հասկացողություն ինչպես էին պատկերացնում, հոտապես մենք խոսեցինք հայկական լեռնաշխարհի մասին, Արարատի մասին, որ հայերը սրբացրել են և ընդունել են, որ դա բնական է, վերևից տրված է, և ասում են, ովքեր ինքնաթիռով թռել են, պետք է կատած կլինեն։ Երբ որ ինքնաթիռը հայկական լեռնաշխարհից դուրս է, դեռևս, բոլորը քնած են ինքնաթիռի մեջ։ Հենց որ անցնում են սահմանը, ամպերում չի երևում, բայց մի անգամից բոլորը սկսում են ակտիվանալ հայում։ Մեկը մեկին համար են տալիս, սկսում են ինչ-որ բան վաճառել իրար, սկսում են կատակներ անել, իրենց դաշտը
սկսում է համապատասխանել կապվել իրենց հայրենիքի դաշտի հետ։ Իրականում է բոլոր լուրջ բնական մարդաբանական խմբերին ահատում։ Ես անցած անգամ, եթե չեմ սխալվում, օրինակ վերեցի արաբներին, ասի որ տեսեք երկու արաբական խմբեր դուրս են եկել արաբական վերականգնել։ Մեկը մտավ միջագետք ասորիկ, մեկը մտավ Իսպանիա։ Եվ ինչ տեղ պահանջվեց, երբ որ իրեն ասորիկ միջագետք մտած արաբները կապը չկտրեցին իրենց նախկին հայրենիքից, մշտապես ուտեղից գալիս են այդ էներգետիկ ինֆորմացիոն դաշտը, որքան խալիքները իրենց մայրաքաղաքը տեղափոխելով այդտեղ, ինչալուց տեղափոխման պատճառներից մեկն էլ դա էր հաղթած բերելը, փորձեցին անապատացում ներդարաշների կանգնեցնել չկարողացան։ Ընդհանուր 50 տարվա ընթացքում ասորիկն ու միջագետքը հիմնականում սկսեց վերացկլանալ։ Արաբները իրենց հայրենիքը տարածեցին այդ տարածքում։ Իսպանիայում արաբները կտրվեցին իրենց հայրենիքից, կտրվեց էներգետիկ դաշտը իրենց հայրենիքի հետ։ Իսպանիայի արաբները իրենք փոխվեցին, համապատասխանեցին այն էներգետիկ դաշտին, որն ուներ տվյալ տարածքը։ Արաբները վերածվեցին իրենց համար տարօրինակ երևույթի, Եվրոպան դարձավ ամենալավ հողագործները։ Իսպանիայից արաբներին դուրս վտարելուց հետո էր, որ Իսպանիան սկսեց գյուղատնտեսական հետընթաց շարժման։ Հերյաններին հանեցին Պարեվտից, զրկվեցին, հայերին հանեցին, ահեսները տնտեսությունը հայտնվեց, Իսպանիան հետո, բայց գլխավորը այդ արաբների վտարում էր պատճառ։ Այսինքն այս կապը հայրենիքի եւ տվյալ ազգի միջև բացահայտ երևում է։ Ուրեմն ամեն մի բնական տարածք հայրենիք է եւ այդ բնական տարածքն ունի իր կոնկրետ ժողովրդին, որը համապատասխանում է այդ տարածքին։ Իր հայերը ընդունում են, որ կան տարածքներ, որոնք դեռևս չեն գտել իրենց ժողովուրդներին, իրենց ազգերին, եւ կան ազգեր, որոնք չեն գտել իրենց հայրենիքը։ Դրա մասին առանձին ունի գրած եւ մեր Մովսես Կոյնացի թռուցի եւ Անանիա Շիրակացին բավականին մանրամասն ունի դրա մասին, բավականին ասելով ցավսրեցի մեր մեծերի գործերը այնքան չտպագրված մինչև հիմա կա, որ բավականին է հարաբերական, եթե 5 տող կա, այդ արդեն բավականին շատ է, բայց նշվում է, որ կան հայրենիք ժողովուրդներ եւ առանց ժողովուրդների հայրենիք, այսինքն նրանք, որոնք իրենք չեն գտել, բայց ամբողջ ողբերգությունը ինչ է, տեսեք մեր ասած մեծերի 19-րդ դարում ինչ կատարվեց, եվրոպացիները մտան ուրիշների հայրենիքն է, ասենք մեր Բրիտանիան գրավեց Աֆրիկայի, Լատինական Ամերիկայի, Ասիայի մի խոշոր մասը եւ ինչը հիմա մեղա չեն գալիս, են միլիարդավոր զոհերը, որ իրանք պատճառել են։ Հետո դույս նրանք հանդեցին իրենց հայրենիքի եւ տվյալ գրավված հայրենիքների միջև սահմանը։ Եվ երբ որ իրենք ստիպված եղան այդ հայրենիքները լքել ու վերադառնալ, որտեղ սահմանը քանդվել էր, տվյալ ժողովուրդները սկսեցին լցվել Մեծ Բրիտանիա։ Հիմա արդեն Մեծ Բրիտանիան կորցնում է իր ընդհանուր էներգետիկ դաշտը։ Ռուսաստանի համար դա ընդհանրապես ողբերգական էր, ասած է Իվանայանը, երբ որ մտավ ուրիշների հայրենիքները, առաջացավ մի անբնական միավոր, պատկերացնում եք մի քանի գլխանի, մի քանի ձեռնանի, մի քանի ոտնանի, ինչ-որ գիշատիչ գազան, ռուսներն ասում են շիվո начинается родина, չգիտեն որտից է իրանց հայրենիքը։ Եթե մենք ասենք, որտեղ մեր հայրենիքը կիսատ է, որի համար մենք կոմպլեքսավորված ենք, իրականում, որտեղ այդ էներգետիկ դաշտ ամբողջական չի աշխատում մեր վրա, ապա ռուսական հայրենիքի էներգետիկ դաշտը խախտվել է խառնվելով ուրիշների էներգետիկ դաշտերի։ Հիմա Աստված մի արածը, Ամերիկայի եւ մյուս պետության ջանքերով, եթե այդ բրացի մուսուլմանները ելնեն արաբական երկրներում, առաջին հարվածը իրենց գլխավոր նպատակից հետո լինելու է Ռուսաստանը։ Հյուսային Կովկաս, Վոլգոգրադ,
Rostov, հետո որն է, հետո Թաթարիա, Թաթարիայի սահմանը որն է, Մոսկվան, որի բնակչության 30%-ից ավելի թաթարներն են։ Որտեղ է Ռուսաստանը։ Այսինքն տեսեք ամբողջ խնդիրն ինչու՞մն է։ Ինչպես հայրենիքի մասերի կորուստն է ողբերգական, այնպես էլ ուրիշի հայրենիքների զարթումը, որովհետև իրական ինչ է հայրենիքը։ Հայրենիքը ոգեղեն դաշտ է, հայրենիքը նյութական չի։ Հայրենիքը ամբողջական զգացումային դաշտ է, որը ճանաչում է մարդու հետ, ապրում է մարդու հետ եւ մարդը մանից հետո իր սենտենսից քայքայումով, եթե մարդու միտքը խոսեցիք, հա, ոգին գնում միանում է իոնային դաշտի, ապա նրա զգացումային դաշտը, հոգեղեն դաշտը միանում է իր հայրենիքի, ստեղծելով այդ ընդհանուր զգացումային դաշտը, որը արդեն կոչվում է երկիրը կրել քո մեջ, արգիրը, երգիրը, այսինքն երգիրը դա մեր մտավոր դաշտի զգացումային մաս, որը հիմնականում համապատասխանում է մեր հայրենիքին, կարող է ըստ մարդու մակարդակի խախտվել, շովինիստը ասում է ծովից ծով Հայաստանը, չի մանում, որ Հայաստանը ծովից ծով էլ է եղել, օվկիանոսից օվկիանոս էլ է եղել, ճիշտ սամալյոտով թռնելուց դուգելն է, որ դու թռնում ես, ուզում ես, որ քո հայրենիքն է, որը ունի իր միջնաշխարհը, այս դրա մասին ես որ ասենք, բացատրենք, թե ինչքան կարևոր բաներ կան դրանք։ Եվ արդեն մայր Հայաստանին տարածքն է, որին նյութականացված է մեզ համար։ Մայր Հայաստանը դա հնիկվա Հայաստանի Հանրապետությունն է, մեր ազատագրված տարածքն մեր հարավը, որը մենք շոշափելի ունենք մեր ձեռքին։ Միակ ճիշտ բնական համբերակետը, երբ որ մայր Հայաստանը, երգիրը և հայրենիքը համապատասխանում են։ Ուրիշների հայրենիքների վրա ես ուսումնասիրություններ չունեմ, ճիշտն է, չի է կարծել, ես ուսումնասիրել եմ մեր հայրենիքը, ինչպես են պատկերացրել մեր նախնիները, մեր հայրենիքը և այդ դրա մասին է, որ այսօր ուզում եմ մի քանի խոսք ասել։ Արվում է, որ մեր հայրենիքը նորից համապատասխանում է այն տիեզերական մոդելին, որը մեր նախնիները պատկերացրել են և ամբողջ տիեզերքի համար և մեր հայրենիքի մեր երկրի համար։ Արվում է, որ նա ունի միջուկը, որին արել է հանճարել ձևով ասել են միջնաշխարհ։ Միջնաշխարհը այն տարածքն է, որը ընկնում է հարավում, որպես ոգեղենության տավեր օսի, հյուսիսում կողը կացի միջև, որը նետը նշանում ոգեղեն, հետը նյութական։ Այդ դրանց սահմանագիծը համարվում են երկու ծովեր, Կասպից ծովը և Սև ծովը, պատահական չէ, որ մեզ ասած առաջին, ուրեմն դեռ քարտեզում հայկական լեռնաշխարհը նկարված է որպես ուրեմն թերակղզի, որտեղ Կովկասից այն կողմ աշխարհ չկա, այդ բաբելոնցիների համար ծովներ, այնտեղ Սև ծովներ, միջերկրական ծովներ, այնտեղ Կասպից ծովներ, եւ փաստորեն այդ ներմասով է, որ հայկական լեռնաշխարհը ըստ բաբելոնցիների միանում էր արդեն իրենց աշխարհը։ Այսրանց միջերկրած տարածքը հին ժամանակ համարվում էր միջնաշխարհը, որի կողքը, ոնց որ Հանանյա Շիրակացին էր ասում, դեղնուցն է, դեղնուցի կողքը սպիտակուցն է, սպիտակուցի կողքում պաշտպանողական շերտն է, եւ վերջնական սահմանը տիեզերքի այդ սպիտակուցային կավային շերտը։ Այնուհետև հայերը պատկերացնում են ուրեմն հայկական լեռնաշխարհը, գտնելով որ այդ Կովկասը փաստորեն իրենց այդ պաշտպանողական շերտն է, ծովերով, որի միջև գտնվում է կապող օղակը, այդ սպիտակ թաղանթը, եւ հետաքրքիրը որն է, որ երբ որ նայում ենք մեր տարածքին, կարմիր մենք չէ ավելի լավ, ուրեմն կներեք նկարչությունից չեմ ասեմ ձեզ, բայց ասեմ կոպիտ ձևով պատկերացնենք,
Ուրեմն տեսնում ենք, որ հայկական լեռնաշխարհի տարբեր տարածքներում ձևավորված մշակույթները բնավորության գծերը համապատասխանում են տվյալ ուղղությամբ ձևավորված մարդաբանական խմբերին։ Օրինակ, երբ որ մենք նայում ենք, ուրեմն ասենք հայկական լեռնաշխարհի հյուսիսային շրջանները, որը ասեցինք կոչվում է 7 թափնի, որը ձևավորել է քուրարաքսյան մշակույթը, բավականին տնտեսական կապերի, շփումների մի քաղաքակրթություն համապատասխանում է հենց այդ հյուսիս արևմտյան բնակչությանը, հանձինս, ուրեմն հյուսային Կովկասի վրացիները այդ շերտն են ընդհանուր առմամբ, պատահական չի, որ հայերը երբևիցի, եթե խոսում էին աբխազական պետության, հաճարակը, երբևիցի վրացական պետության ներեցին չեն խոսել, իրաց համար դա միշտ Իվերիա է, այսինքն այդ վայրի ցեղերը ու պատահական չի, որ պատմություն գիտի, այդ ցեղերն են, որ այդ հյուսային Կովկասի ցավ հաշում վերում էին մեր վրա, հենց որ մենք փորձում ենք թուլանալ այդ ցեղերի վայրերին։ Եվ փաստորեն ամբողջ այս հարավ արևելյան եւ կենտրոնական Եվրոպայի քաղաքակրթությունը հիմնականում կապված է այս տարածքի հետ, ու մինչև հիմա է այդ։ Եվ հետաքրքիր որն է, եթե մենք ուրեմն յաներ ենք, հապաների հիմքը իներն են։ Եվ սա էլ պատահական չի։ Ռուսական պետությունը բնականում ձևավորվել է միայն եւ միայն այն ժամանակ, երբ որ իրենց կառավարել են իները։ Սկսած են Ստալին, Պուտին, Ելցին։ Երբ որ մեզ փորձել են կառավարել ոչ յանական կառավարման համակարգում, մեր մոտ սկսվել են հակասություններ, դեպի պլյուս թե մինուս էական չի։ Տեսակի խնդիր կա։ Եվ հիմա, երբ որ մենք ասենք 2012 թվականը գալիս է, երբ որ մարդկությունը մտնում է նոր հոգեղեն, զգացումային դաշտը, ջերբոսի ժամանակ, այս երկուսի կապը դառնում է առավել ևս կարևոր։ Դրա համար հայ-ռուսական համագործակցությունը անպատճառ ունի կարևոր նշանակություն։ Եթե նայեք նշատի, Ռուսաստանը Ուրալյան իր բաժանումով նորից համապատասխանում է արևմուտքի եւ արևելքի միավորման կետին։ Եվ հետաքրքիրն է, երբ որ նայում ենք ռուսական պետությունը, մշտապես իրանց մեջ, որտեղ իրենց սխալ են հիմքեր դրել։ Պայքար է եղել ուրեմն արևմուտքի եւ արևելքի մեջ։ Պետերբուրգյան եւ մոսկովյան այդ հակասությունը։ Երբ որ Պետերբուրգն է դարձել մայրաքաղաք, նշանակում է Ռուսաստանը սկսել է ձգտումը դեպի արևմուտք, Մոսկվան դեպի արևելք։ Ամբողջ պատմությունը գնում է եւ ինչալես Պետրոս առաջինի եւ նրա որդու հակասությունը, ոչ թե խորհրդային պատմության մեջ տված ինչ-որ մի բթամի, որ Պետրոս առաջինին չէր հասկանում։ Իր որդին եղել է ժամանակաշրջանի ամենահանճարեղ մարդկանցից մեկը։ Գտնել որ չի կարելի երկու հակասության մեջ որ անհրաժեշտ ոչ թե Պետերբուրգ կամ Մոսկվա, այլ միջինն է գտնել։ Անհրաժեշտ է աշճանաբար վերցնել եւ արևմուտքի եւ արևելքի դրական։ Եվ նույն ձևով, ես ասում եմ, Տիգրան Մեծի թագի վրայի պատկերած 8 թևանի աստղը երկու արծիվներով, հենց դա է խորհրդանշում։ Նրանք տարբեր ուղղություններ են, մարմիններով արծիվներն ուղղված են արևելք եւ արևմուտք, բայց դեմքերով ուղղված են դեպի Հայաստանը խորհրդանշող 8 թաթև աստղ։ Հայաստանն է նա, որ ոչ արևելք է, ոչ արևմուտք, այլ կենտրոնն է, միավորողը։ Եթե Հայաստանը մտավոր կենտրոնն է արևմուտքի եւ արևելքի միավորը, ապա Ռուսաստանը զգացումային միավորողն է արևելքի եւ արևմուտքի, որով հայը ռուսական դաշինքը ուզեն, չուզեն, եթե նրանք գնան հակասության, կլինի նույն ինչ որ կատարվեց Բյուզանդիայի հետ։ Մենք կմնանք, իրենք չեն։ Սա ավելի բարձր օրենքները, քան ֆիզիկական, ռազմական օրենքներ, օրինաչափությունները, որ հաշվում են։ Մյուսը, ուրեմն հայկական լեռնաշխարհի հարավ-արևելյան շրջան, որը համապատասխանում է մեր, ասեցինք, հուրիական մի տանի պետությանը, բավականին ռազմականացված
քաղաքականություն, որ հայերը ստեղծել են, որում մեծ տեղ տրվում բարոյական արժեքներին, բայց նաև ուժին, ու մենք տեսնենք այս կողմը ուղղված ամբողջ քաղաքակրթությունները բացարձակ համապատասխանում են հորիական մշակույթին։ Ուժի եւ ազնվության, այդ ասպետության, արևելյան ամբողջ այդ քաղաքակրթությունները հենց սրանից են։ Մեր արմենոիդները կամ հայկական Տավրոսի քաղաքակրթությունը, էգեյան ամբողջ մշակույթի հիմքն է, որում ավելի շատ տրված է, ոնց ասեմ ձեզ, ոչ թե միստիկան, այլ ձևապաշտությունը, բնականի եւ անբնականի խառնուրը, որը հենց հատուկ է սրան, հունական, վերցնենք դրանից առաջ նույնիսկ ասենք միջերկրածովյան սեմիտական մշակույթները նորից սրան համապատասխանում են եւ ցավոք սրտի բավականին ոչնչացված արևմտյան մշակույթի, որի կրողները գերմանացիներն են, որոնք նաեւ դրավիտական ամբողջ գլխավոր կրողը դրանք են, որոնք կրում են այդ մեկ բարձր հայքի մշակույթը, միստիցիզմը, կամ տիեզերականի հետ, որը բարբարոսաբար ցավոք սրտի ոչնչացվեց հիմնականում այս էգեյան մշակույթի հետևանքով։ Բայց 12 թիվը որ գալիս է, տեսնում ենք հենց մեր կենտրոնում մեծ փոփոխություններ, ասում եմ, հատկապես եթե հայկական այս լեռնաշխարհը նայում ենք, այս կետը այդ մասին մի քանի անգամ ասել եմ, այս 7 թարմին, այդ տյունին նույնպես բաժանվում է, ուրեմն Սյումի հարցա մեր ուժային մասը, Շամշադինով վերև մինչև Ախրքալա մեր զգացումային մասը և ուրեմն Սպիտակից, Շիրակի դաշտով, Արարատյան դաշտով, Նախիջևան մեր զգացումային բանը, մտավոր դաշտը։ Այս մասում, որ մոտավորապես համապատասխանում է Մարտունի, Շամշադին, այդ շրջան, նաև ծնված երեխեք են։ Ստվում են շատ կարմրամազ, սկզբում բաց մազերով, հիմա ավելի կարմրամազ երեխեք են ծնվում, կապուտաչիա։ Վերատանում այս հույրական արյունը։ Ուրը կարմիր, որովհետև ասում եմ, երբ որ այդ մասին խոսել են ձևավորները, մեր ցեղային տարածքային միավորները, նրանք մազը, գիտեք, ամենաշատ այդ մետաղների նյութեր պարունակողն է։ Եթե այս տարածքում ձևավորված արարողիները ունեն սև մազեր, որտեղ պղնձով հարուստ դաշտում են, նաև հայկական Տավրոսը, իսկ բարձր հայքում բաց մազեր ունեն, որտեղ ստեղ հիմնական բոքս, ապա ստեղ, որտեղ երկաթի հանքերն են, կարմրամազերն են, որոնք հիմնականում ռազմականացված են։ Այս նոր փոփոխություններ ինչի է բերելու։ Դեռևս հայտնի չի։ Բայց ասում եմ, երբ որ մենք նայում ենք, ուրեմն գոյություն ունի 360, 720 հազար քանից այսենց անցումային շրջաններ, որի դեպքում ի վերջո գալիս է 3600 ամյա այդ շարային փուլերը, երբ որ փոխվում է ամբողջ բնական, հասարակական, ոգեղեն գիտությունների շրջանը։ Գալիս է 12 թվականը, որը ոչ մենակ այս 360, որը տեղական նշանում, այլ նաև 3600 ամյա և երկրային պրեցեսիոն շարժման, ասում են 26000 ամյա, իրականում 25700 քանի տարվա այդ փուլն է վերջանում, որը նշանակում է գալիս է մեծ փոփոխությունների շրջանը։ Եվ հետաքրքիրն է, որ այս 360 ամյակը մեկ տեղի ունենում այդ հայրենիքներում պայթյուններ, ինֆորմացիոն էներգետիկ պարբումներ տեղի ունեն, որով պայմանավորված է տվյալ ազգի, որը ասում է իր հայրենիքում, էվոլյուցիոն զարգացումը։ Խնդրեմ, պատմությամբ կարող եք վերցնել, ուրեմն 60-ական թվականին, 1960-ական թվականներին է տեղի ունեցել Հայաստանի վերջին այդ պարբումը։ Նստեք սկսեք հաշվել ու կտեսնեք, որ մեծ
փոփոխությունները որքան են կապված 3600-ի հետ։ Չնայած ասեմ, որ միշտ չէ որ այդ պատմումները կարող են դրական ազդել, պատմումները դրական են, բայց կարող են դրական ազդել տվյալ ազգի համար։ Եթե ինքը չգիտե, մենք անցած անգամ խոսեցինք, որ Բագրատյան թագավորության անկումը հիմնականում հենց կապված էր այդ պայմանների հետ, երբ որ մեր մոտ ստեղծվել է նյութական պայմաններում չափից դուրս բարձր դրական պայմաններ, բայց որովհետև մենք ի վիճակի չենք գնահատում դա ի վերջո հանգեցրեց մեզ համար ավելի վատ հետևանքների։ Մենք ցրվեցինք, մենք սկսեցինք մեր այդ փոփոխություններ վերածնունդ ձևավորել աշխարհում եւ այլն, բայց մենք իբրնած մեզ։ Այսա կուզենանք որ հաշվի առնենք կամ թե չէ ասենք թուրք-պարսկական պատերազմը։ Շատ պատճառներով մենք ենք, որտեղ եկել են բան, երբ որ պետք է արևելքի եւ արևմուտքի միջեւ կապի հաստատումն ապահովներ։ Դրա համար անհրաժեշտ է Հայաստանից կազմակերպված դուրս գալը, որպեսզի այդ կապը պաշտպանվի, բայց որովհետեւ մենք չիմանալով չենք գնում այդ բնականոն էվոլյուցիոն զարգացման ճանապարհը։ Բնությունը ինքը ստիպեց, որպեսզի 100,000-ավոր հայեր դուրս գան, որոնցից մի քանի հազարը իրականացնեն ծրագրված պլանավորումը։ Նաև ասում եմ մեր պատմության մեջ ամենամեծ մեր ողբերգությունը եղել է արիական արշավանքները։ Ուրեմն երբ որ հաշվում ենք այս 3600-ամյա փուլերը, տեսնենք ուրեմն Քրիստոսից առաջ 1700 թվականներին ավարտվել է մի շարը, այդ շարի մասին մենք խոսեցինք։ Երբ որ մարդկությունը մտնում է իր անկությունից պատանեկության շրջան, որը համապատասխանում է բնական գիտությունների ուղղվածությանը, նյութապաշտությանը, մարմնական ցանկությունների իրականացմանը, եւ հայերը այդ զգալով փորձեցին դեմ առնել այս շարժմանը, մարդկությանը պահել իր մանկության շրջանում։ Սա է պատճառը, որ տեղ ունեցավ հիքսուսների արշավանքը աքարացիներից առաջ, Տրոյայի, հայերի կողմից Տրոյայի գրավումը, ռուսական Տափաստան մուտքը, ավելի ուշ Պարսկաստան, Միջին Ասիա, Աֆղանստան, հետո նաև Հնդկաստան մտնելը, եւ մենք փորձում ենք տնտեսական, ռազմական, նաև այդ անցած անգամ մեր ասած երկրային կենտրոնների պլյուս, մինուս, չեզոք եւ բացարձակ դաշտերի գրավման նպատակով, բայց որովհետեւ էվոլյուցիոն ամբողջ զարգացումը չի կարելի կանոնեցնել, մենք դրանից դժվեցինք։ Ոչ միայն նրանք այդ դուրս եկած ջոկատները չկարողացան այնտեղ հաստատել կարգ ու կանոն, այլ նրանց մի մասը այնտեղ դարձավ վերնախավի ծառայող ռազմական ուժ, մի մասը վերադառնալով Հայաստան բերեց, ուրեմն քրմապետության փոխարեն ռազմական պետության կառավարման մոդել, որը մեծ ծածկապելի հետևանքներ ունեցավ, ինչպես Հայաստանի, հենց էլ ասենք Պարսկաստանի, ուրիշ բան չասենք Պարսկաստանում դրա ամենավերջին կետը եղավ ոգերի կոտորածը, երբ որ հաստատեն իսկ մոգության կենտրոնը հայկական մոգի գավառն է, պատահական չի որ պարսիկները դերս 5-րդ դար Քրիստոսից հետո մեզի ասում էին մոգեր, մենք էլ նրանց ասում ենք դե կնիկներ։ Այսինքն այդ հատասությունները փաստորեն են գալիս է նրանից, որ հայերը ցավոք սրտի այդ ժամանակ չզգացին, որ տիեզերական էվոլյուցիոն զարգացումների դեմ առնել չի կարելի։ Ոնց որ հիմա համաշխարհային այսպես կոչված գերտերությունները փորձում են կանոնեցնել այդ պատանեկությունից մարդկության հասունության անցման շրջանը։ 12-րդ դարը անցած անգամ ասացինք, դա արդեն փոքր մեղերի դարն է։ Երբ որ հասունը ինքը սկսում է վերհիշել իր անցյալը, վերագնահատել իր մանկության, պատանեկության շրջանը, որպեսզի նորովի, ոնց որ մարդը 40-45 տարեկանում ինքը նորից 60 կատարի իր նոր փուլի, մարդկությունը մտնում է այդ փուլը, իսկ ամերիկան հյուսները փորձում են մեծ պատանեկության շրջանը։ Դրա համար մեր ասած ակտիվ գոտիներում
եւ ռազմական բախումներն են շատացել, եւ փորձարկում ամերիկյան զենքի ուժով այդ տարածքները գրավի, մոռանալով որ այդպես բան չի լինում, չի կարող, որտեղ էվոլյուցիոն զարգացումը կանգնեցնել հնարավոր չէ, հաստորեն այդ հայրենիքը դա է, ազգը կներեք, դեչուների մասին ուրացին կզում եմ ասել, ազգը կարող է ապրել որոշ ժամանակ, այսինքն չապրել, գոյությունը քաշ տալ, առանց հայրենիքի։ Գնչուները, որովհետև այն իրենց հայրենիքից կտրվել են 1200 թվականին եւ նոր ինֆորմացիա, այսինքն էվոլյուցիոն զարգացման չեն ստանում, իրենք իջել են մնացել 12-րդ դարում։ Իրանք ունեն շատ մեծ բաղաշ, անցյալ։ Դա երբ աշխարհում ամենաուժեղ մարդաբանական տիպերից մեկն է, պատահական չէ որ ասենք իրանց մոտ չգիտեմ գիտեք թե չէ արգելք կա դրած, գնչու երբեք իրավունք չունի ոչ գնչուի բախտը ճիշտ նայելու, նա երբեք ճիշտը լրիվ չի ասում, նա մոտենում է ճշտին, որտեղ այս ավանդության գնչուներին առաջին արգելվում է հայրենիք ունենալ, որտեղ բախտի աստվածը երբ որ ուրեմն ճակատագրի գիրքը թողել էր սեղանին, գնչուն գողանալ ուզում, երկու էջ գողանում փախնում է, այս գրքով խփում է բախտի աստվածը, գնչուն վերցնում փախնում է, այսի խնդալով ասում է լավ, ապագան իմանաս, բայց հայրենիք չունենաս, միշտ թափարող լինես, երբ հայրենիք ունեցա, կկործնես այդ մեր ոշեքը, այլևս քշակելու հնարավորություն չունենք, բայց նա գնչուն է, 1700 թվականին միայն եւ միայն նստակյաց դարձան, որի համար իմիջիալը գնչուների հատուկ համագույն ժողով տեղ ունեցավ եւ արգելված, չգիտեմ եք գիտեք թե չէ, գնչուներին 3 օրից ավել Հայաստանում մնալ արգելված։ Որտեղ միակ տարածքը, որտեղ գնչուները կորցրին իրենց ազգությունը եւ փաստորեն դարձան այլ ազգի, այդ Հայաստանն է։ Բոշաները գնչուներ, ասենք վանի Սուրբ Սարգսի ժողովի ժամանակ, երբ որ թուրքերը գալիս են, բոշաներն ու հայերը իրենց խոսել են թարգմանիչի միջոցով, այնտեղ նշվում է որ գնչուները, հայ բոշաները, նրանք այսօր չգիտես սպասում են շատ ախրկարապից, ես որ դուրս ես գալիս եմ Աֆրիկան, 3 գյուղեր կա, որոնց մեծերը հենց հիշում են, որ իրանք գնչուներ են, բոշաներ են։ Իրանք սկզբանե ունեցել են ինչ-որ հայրենիք, ամենասկզբում։ Միակ ավանդույթներով, կա ավանդույթ, որ ընդեղ 3 եղբայրներ են եղել Հնդկաստանում, փոքր եղբայրը, մեծ եղբայրը նկատի որ վատ բան արի, երկուսը միացել են, հարցակվել են, իր ընտանիքով փախել են։ Որ իրենք հաստատ հյուսիս արևելյան Հնդկաստանից են, որտեղ իրենց ոստը արիական գծերը շատ ավելի ամուր են, քան ասենք եվրոնական, այդ շատ ավելում է, բայց ասում եմ, իրանք այդ տաղանդ է, իրենց բնատուր տաղանդ է, այդ խոսում է իրենց հազարամյա գոյության մասին, ես դա եմ ասում, բայց իրենց նաև չզարգացում է, նաև իրենց պետությունը, ուզեք չուզեք, բնդիկները դրանք ունեն իրենց պետությունը, լսել եք չէ գնչուների սիրով մասին, գիտեք որ դա ամենամեծ սուտն է, այդպես բան չկա, գնչուները երբեք սիրով չեն անցնում, իրենց տաբրի առաջնորդը գալիս է ժամանակը, որ պետք է ամուսնանալ, շարում ատաղաներում աղջիկներին, ասում է դու սրա հետ, ինքը միանգամից որոշում է արյան խմբերը, առանց շփվելու դրանց հետ, գիտե որ արյան խումբը, որի հետ աղջիկ, ում երեխանը որ առնչվել է, և նա ամուսնանում են իրար հետ, գնչուն ցանկացած պետության օրենքները կարող է խախտել, բայց երբեք չի կարող խախտել իրենց օրենքները։ Ասենք խորհրդային միության շրջանում չգիտեմ ով է հիշում, ամբողջ 30 տարի չկարողացան այդ վարտից այդ կրիշպեկի խնդիրը լուծել։ Գնչուները
Մաֆիան վերցել էին իրենց ձեռը, 3 կոպեկանոց կրիշկաները իրան հավաքում էին, իրենք ծախում էին 10-ից 25 կոպեկ, ամբողջ խորհրդային իրենց մաֆիան, եւ պետությունը որքան էլ փորձեց, չկարողացավ դրա, որովհետեւ կազմակերպված մի հզոր պետություն ոչ մեկը չպիտի հովակ վնչուների թագավորը, բայց նրանք ունեն նրա, ինչ որ մի երկրում երևի իր համար նստած է, մինչև իշխանի մակարդակը գիտեն, կնյազները, տեղի ունենում մայրցամաքային համագումարներ, որտեղ մեծ որոշումներ կատարվում, համադրություն, սա կոնկրետ մշակված արիական բուրգային պետություն է, բուրգն է, որը անսասան է, բայց իրանք չունեն ող։ Այդ ասում եմ, այդ դա գոյություն քաշ տալն է, երբ որ նրանք 12-րդ դարից մնում են նույն մակարդակի վրա, այսինքն պարտադիր պայման է էվոլյուցիոն զարգացման համար հայրենիքի և ազգի միասնության գաղափարը։ Եվ ասում եմ, երբ որ ասում եմ, որ Հայաստանը այդ հայրենիքը մեր իմպուլսներ է տալիս, չէ, մենք եթե չեղանք, այդ իմպուլսները չեն հասնում մյուս մեր հայրենակիցների։ Մենք ստեղ ընդամենը ապրելով կատարում ենք մեծ կարևորագույն խնդիր։ Մենք անցնում ենք կապով հողակ, ոնց որ ասացինք, տգեղավ արմետները, որտեղ մենք կան, մենք կարողանում ենք ապահովել Ավստրալիայում որքան են հայերը, դեռ որքան են եւ մեր միջոցով կապը գնում է, որտեղ է անհրաժեշտ ապահովել շարժումը, որտեղից դեպի որտեղ։ Որովհետեւ առանց հայրենիքի մենք էլ կվերածվենք այդպես մյուսը գերմանացիները, երբեք չմտածել եք, միակ երևի պետությունն է, որ միակար է, բայց ֆեդերատիվ կառավարման մոտ չէ, դա տիպիկ այլացված դեպքում է։ Իրենք էլ չգիտեն, բայց իրենք ֆեդերատիվ, նորից բուրգային կառուցվածքն են իրանց Այսինքն, այդ մեր թուլությունը հանգեցրել է նրան, որ մյուս ազգերի մեջ պահպանվել են այդ հայրական գծերը, բայց ամբողջական չկա ոչ ոք, որտեղ մենք չկա։ Մենք չենք գտնվում մեր տեղը։ Ամեն մեկս շատ կարևոր է տիեզերքի համար։ Տիեզերքը ոչ մի ավելորդություն չի ընդունում, ոնց որ ասեցինք, հրեաներին պարտադիր անհրաժեշտ պայման են նրան։ Թուրքերը անհրաժեշտ պայման են։ Բայց ամբողջ խնդիրը սրանումն է, որ դրանք կարող են գոյանտեղել գործել, երբ որ կենտրոնն է ճիշտ գործել։ Եվ այս միասնության մասին ուզում եմ ես մի շատ կարճ Նոյան տապանի մասին մի պատմությունը միասին քննենք, որը լավ գիտեք, դրա համար ամբողջ այդ պատմությունը չեմ պատմում։ Իսկ ինչի մասին ընդհանրապես Նոյան տապանը։ Իրականում դա որևէ կապ չունի մարդկության, հրդության եւ բանների։ Նոյան տապանը խոսում է մարդկության ամբողջության մասին։ Ուրեմն այնտեղ կա մի հետաքրքիր բան, Նոյը առաջին որ գալիս է հայկական լեռնաշխարհում, ասում են, որ այստեղ նա դարձավ հոգատգործ։ Այսինքն որքան էլ խոսենք, որ Նոյից առաջ ինչ-որ բարձր քանը, չէ, հոգատգործություն չկա, ոչինչ չկա։ Այսինքն Աստվածաշունչն ընդունում է, որ այդ ժամանակ դեռևս մարդը, բանական մարդը չէր ձևավորվել, հայկական լեռնաշխարհում ձևավորվել։ Խաղողը ուտելուց, գինի սարքելուց հետո խարխուման Նոյը գնում։ Առավոտյան նրա երկու որդիները տեսնում են եւ քանը գնում մեծ եղբորը հավետին ասում է, որ գնային հորը տես, շոր որ այդ ճարատը քնել է խելայի։ Ասում են երկու եղբայրը գալիս են, բռնում են թևերից, հորը տանում, պարգեցնում են, հերում իմանում է ու գնում է Նոյի բառացի օրտնանքը եւ անեց, որոնք շատ են։ Որոնք տեսեք, սենին ինքը օրդում է, ասում է օրդնալ լինի սենը, որ յավրան կես պահապան լինի։ Ասում է հավետին, ասում է օրդնյալ լինի հավետը, քո Աստված թող կես պահապան լինի, ընդարձակվես, սենի վրաներում բնակվես, քամը կես ծառալու։
Ես գրքումս գրել եմ, հաշվում ենք, որ նոյը հլը հատված չի, արդեն լավջոցել է։ Ինչ հաշվում է, այդ օրնան կա, անեց կա, ուրեմն հավետոսները, այդ տուն չունենա, եկան անապատմամբ է։ Եվ ինչու պետք է, քամը, որը բանը չի արել, ծառը դառնա, են աղբոր, բայց երբ որ մտածում ենք հայերեն լեզու և սկսում ենք բացել հայերեն, բացում է, որ աբետ, հավետ բառը նշանակում է անթելված կրակ։ Սեմը նշանակում է նյութի վրա իշխող, քամը ճապոներեն լեզվով, եգիպտական լեզվով նշանակում է զգացումային դաշտ, հոգի։ Իսկն քամել, ազատել նյութի։ Եվ այդ դեպքում մենք տեսնում ենք, որ իհարկաբար չհրյանել, բայց ինչ որ մեկից ողոր վերջրել է հրյաները, գտնում է, որ մարդկությունը նորից երեք շերն է, նյութական մասը, ոգեղեն մասը, կրակը, և դրանց միավորող մասը։ Քամը։ Այս պարում, բնական է, որ քամին, որպես զգացումային դաշտ, որպես մեր հինգը զգայարաններ, հենց տրված է, որ ինքը ծառա դառնա, միակապով դառնա, հավետին և սեմին, որից էլ արդեն նոյը հավանագանը տասնատա նա հավետ, այսինքն հավետից առաջ, այսինքն կրակից առաջ կա մի երևույթ է, որից պետք է նոր բաժանվել մեր մարդկության ոգեղենությունը և մարդկության վստահական մասը։ Այսինքն խոսում է մեր մարդկության ամբողջության պատվերման մասը, բայց իհարկաբար ստենիկների, որտեղ ուրիշ բան չունի, տեսել եք, ստենիկների 9 հարկստով, չէ՞, նրանք գոտի չէին կա, որտեղ նրանք գտնում են, որ մարդը կազմված է երկու մասից, նյութական մասից և ոգեղեն մասից, և մարդու մալվան հետ նրա զգացումային մասը սկսում է մեռնել։ Դրա համար ես այն ասում եմ, ընդեղից ոչ մեկը դեռ լուր չի բերել, ընդեղ փոշի ու լրություն։ Իսկ հայերի հագուստը կազմված է 3 մասից, գոտկատերից ներքև, նյութական մաս, գոտկատերից վերև և գլուխը։ Եվ ամենահետաքրքիրը որն է։ Ես միշտ շատ ժանիստական երևում է։ Հայերը երբեմից է հագուստի վերևում գրպաներ չունի։ Գրպանը դա խորհրդանշում է հենց նյութականությունը։ Միշտ ասել են, մեր տատիկները ձեր բաստը չի բերել, չեք տեսել, երբ որ գնում էր, իրանք ծոցը ու մեկ է սկսում են շորերը բարձնել, 4-րդ յուղքի տակը նոր գրպան կար։ Ընդից կապետ հանում է։ Կսակների մեջ բան չկա, բայց երկու կսակ են կար, որ սաղ տենային, որ իրանք կսակավոր է։ 19-րդ դարում սկսեցին գրպանները գոտկատերից վերև բարձրալ։ Որտեղ մեր զգացումային դաշտը դարձավ արդեն արք ու վաճառքի նյութականության չափանիշ։ Եվ 20-րդ դարում սկսեցին անգամ գլխարկների վրա գրպաններ տալ։ Արդյոք սա պատահականություն է։ Արդյոք մեր այս նախնիների աշխարհաճանաչումը ամեն ինչի է չափավորությունը չի համապատասխանում բնական ճշմարտությանը։ Չէ, երբ որ դաս եմ տալիս, ասում մշակույթի ինչ են ասում, դիզայնի, ասում եմ, երեխեք ջան, դուք վատ դիզայնը պատկերացնում, կաշին, բմբուրներ, ինչքան չի ծածկված, էդի համարվում է բան, ինչքան ապուշություն է կա, իրականում դա ամբողջ փիլիսոփայություն է։ Չկա որևէ բան, որը չպետք է լինի այդ տիեզերական ամբողջության մեջ։ Սկսած կին և տղամարդ,
սկսած ընտանիքը, մենք դրանք խոսեցինք, հա, ընտանիքի սուրբ երաժշտությունը, որ պարտադիր պայման է, հայրը, մայրը, երեխան։ Բայց երբ ասեցինք, որ պատահական չէ, որ եվրոպական ժողովուրդների մոտ հեն ու տղեն վերջի էպոսներում սպանում են իրար, որտեղ ամեն մի եռանկյունի ի վերջո։ Երբ հանգեցմանա, որ եռանկյունն ամենակոշտ մարմինն է, և մի սիստեմից մյուսի սիստեմը անցման մեջ հակասություն առաջանում, որի համար ասենք, որ սուրբ չորրորդություն կա։ Այսինքն հայրը, մայրը, որդին պարտադիր պայման են, բայց տատիկն ու պապիկներն են շատ կարևոր, որ այդ անցումը տեղ ունենա սահում, անպայման լինի հակասություն։ Դրա համար ասում ենք, պապիկն ու թորը իրար ավելի լավ են ասում, քան հերն ու տղեն։ Այդ հակասությունները կարելի ալինում ավելի մեծ հակասությունների չանդիպելով ոնց կատարել լուծել։ Այս ազգերի մեջ ընտանիքում կամ եթե կարելի է ասել, այս ընտանիքի մեջ նաև ժողովուրդներ կան։ Էլի այս տատիկի, պապիկի խնդիրը կա, հնարավոր է, որ մարդկային քաղաքակրթությունը մեծ խնդիրներ ունենում է, երբ որ պապիկին ու տատիկին կոպիտ ասած անցումային կամ հսկիչ ձեր չի տալու։ Բանը, ջայր ժամանակս լեննականում մի հատ գրող կար, շատ քիչ էի գրել, չէր տպվել, բայց շատ խանջարել էր։ Միտով աղր է, ասում մեծ ես մի ատոսը թեկել, հորդուկներ միջի մեղան չէ։ Այդ շեղումը շատ վաղուց է սկսվել, որի համար մենք հասել ենք սրա։ Աշխարհում ամենալավ ապրող երկրներում երիտասարդների ինքնասպանության փոխուսն ամենաբարձրն է։ Չգիտեմ մեր երիտասարդները գիտեն թե չէ, անցած տարի 20 հայ երիտասարդ ինքնասպանություն ա գործել։ Էմոններ, սատանայապաշտներ, եսիմինչա, ինչից ա դա։ Երբ որ խախտվում է տիեզերական օրինաչափությունը, ես ասել եմ, ես իմ կյանքի մեջ ոչ գիրք կրծող եմ եղել, ոչ սրսուր գիտնական եմ համարել։ 4 տարեկանից տարերը սովորելուց հետո առաջին գիրքը սևելա, որ կարդացել եմ հիմնական առասպելներին ու լեգենդները, 7-րդ դասյանից գրքի առևտրով եմ զբաղվել, 8-րդ դասյանից ռեստորաններ եմ փակում, ուտում, քնում, քեֆ էի անում եւ ընդունում եմ անպայման։ Եթե մարդ շաբաթը մեկն է, դեպի չնստի մի բաժան բան, մի հաց, բայց ամեն ինչ չափի մեջ ասում են, երբ որ այս համակարգում մեկը բացակայում, արդեն սիստեմը խախտում է։ Այսինքն անհրաժեշտ է, որ ամեն մեկը լինի իր տեղը, եւ նյութականը, եւ հոգեվորը, եւ հոգերը, որի դեպքում արդեն կյանքը ստանում է իմաստ։ Մարդը կարող է բավարարվել մի քանի աստված միացրել, շատ քիչ մի քանի $100 Իսկ եթե այս խախտումը կա, մի քանի $1000 չի եկում։ Ասենք միասյալ հատկապես դպրոցի դիրեկտորների վրա է լավերում։ Տեսել եմ դպրոցի դիրեկտորները, որ գործից հանում են չանում։ Իրանք 2 ամսում լեռնում են։ Գիտեք, նրանց վրա աշխատում է security syndrome։ Գիտեք security-ի ամբողջ աշխարհը բերք հապում։ Հա? Ատասը security-ը որքան չգիտեմ որ ծմեղա դալու։ Իրանք բերք հապում։ Ինքը հենց որ մի բան լեգալ տարանցման միացավ, իր ուղեղը մորֆի աշխատում։ Բնական մորֆի։ Ինքը կայֆ է։ Եթե դու մշտապես հաղորդան լսում ես, որի իրար հայաբաշին ստանը։ Հետո ինքը կարող է մի քանի 100 բուն լցնել, որից ինքը մի 10-ից կողքովի չի դու, ինքը մորանում է դրան։ Նրանք պատերացրեք մեկ դեպուտատը, որը արժանի չի դրան։ Իրան ամբողջը իր ամասին խոսում է, կամ դպրոցի դիրեկտոր, գալիս է դասը վայեցիշ, ինքը պարա ասել 70 տարեկան վայեցիշ գեղեցկուր է։ Բաղակ իրան դպրոցի ծանում են դուրս, և ինքը իր տեղում չի, հիմնականում իր տեղում չէ։ Ոչ պետք իրան չի ասում, այդ ինչ գեղեցկուր է, բոլորը ոտքի չեն տանում, ինքը չի ստանում մորֆի, ինքը մահանում։ Դրա համար մեր դեպուտատությունները մի քանի տարի առաջ, երբ որ իրան մոռացել են, ասում եմ 9-րդ բանը,
թաղամասում։ Ես ամայք աչկերին լսել էր ավտոյի մեջ, որ սկսել էր հատարակ բան քշել ավտոյի, որ տենա քվուր տանում, այդ հիշենիա, որպեսի ինքը զգա որ իրան հիշում են, որ ինքը ստանա իր մորֆիի փայա բաժին, թե չէ ում ասեք $1 միլիարդ, որը մեկ նես կարս, քանի $1 միլիոն գցում ես, տարբեր բանկեր որ չսեն կարան, կամ թե չէ ոչ կեսավ, նա դուք կնաս կապում ես, շապում ես, չէ, նա security syndrome-ն է նրան աշխատում։ Դպրոցից եկրին հեռացել են, բայց 2 տարի է լսարան։ Իմ մոտ ասենք բավականին լավ մարդեր, Իսպիրյանն էլ մահացավ, հենց հանեցին, 131 դպրոցը, Գարեստյանին էլ հանեցին, որ մարդիկը ներավ, ես այս մեկին է քանեն, Կին տնօրենների կանից է, սինդրոմ ինչ կապն է, չգիտեմ, երևի ժամանակ չունի չէ, էի կա, հարցերը բնասացի, ինչ հարցեր ունի։ Ես հատ հասկանում։ Դե դուք ինչպես դուք նշեցիք, այդ ամեն ինչը սենց հասկացա, էլի ոչ մի պիտի պապահական չի ու տենց է պետք է լիներ։ Չէ։ Կանես, հարցություն, Նենց մի տեսակ է զգացողություններ են, էլի, էդ էլ եմ հասկանում, որ ոչ մի բան պապահական չի ու հենց տենց է պետք է լիներ և այլն և այլն։ Լավ, հիմա արդեն է ոգևոր անցման շրջանը, այսինքն 2012 թվականի անցման շրջանը, ինչ է պետք անել, որպեսզի այդ անցման շրջանում գոնե չտուժվի։ Ուրեմն առաջին հետի ֆետիշիզմի մասին ասում ես այս բանը գալի, որ ոչ մի բաներ մենք մտածելի կարիք չունենք, ամեն ինչ որոշված, այդպես չի, գոյություն ունի ճակատագիր, անպայման, վերևից որոշված, բայց նաև գոյություն ունի ազատ կամք։ Մի հետև մենք ասեցինք, ուրեմն գոյություն ունի մեծը և փոքրը, ասում որ ամբողջ աշխարհը ունի շերտավոր կառուցվածք, սոթի պես, վերևը ունի իր էվոլյուցիոն զարգացումը, որը ենթարկում է ավելի բարձրին և իրեն ենթարկում է ավելի ցածր։ Ասենք, երբ որ ասենք մարդու համար, մարդը ծնվում է արդեն իր ճակատագրով, իր որոշված տեղով։ Ինքը ծնվել է, ինքը պետք է հասնի մեկ այլ կետ, որը կարող է չլինել ամենաշատ անգամ հենց մինչև դեռ չի ասում, որովհետև ինքը ծնվելուց առաջ մշակում է իդեալական ճանապարհը, իսկ նյութական աշխարհ մտնելով դրանում շեղում արվում։ Ասացին, մեկը եթե առավոտը շուտ խմի ու որոշի արկետից գնալ բեկետ, հաստատ չի ասում բեկետը, գլոխ ուտելու է իրան։ Բայց ավելի բարձր սիստեմը, այդ բեկետ, ուղարկում է ոչ թե մեկին, այլ հարույր, մի ձվաբջից պետք է սերնավորվի, բայց մինչև 10,000 սերնաբջիչ գործում, այդ մեկին բեռնավորելու համար։ Միևնույն է այդ բեռնավորումը պետք է լինի որոշված պահի։ Սա առաջինն է։ Եվ ասել եմ, ինչն է ամենակարևորը։ Ամենակարևորը համակարգված ապրելը։ Քրիստոսը եկավ, չգիտեմ որքանով մեր մարմինը փրկելու համար ու որքան փրկեց։ Բայց բոլոր հին մտածողները, Աստծո որդիներն ասում են, որ գալիս է արդեն հոգու փրկիչ։ Փրկում են միայն նրան, ովքեր որ ուզում են փրկվել, ովքեր որ գիտեն ինչ են ուզում։ Քրիստոսին հարցում են, ասում են, վերջը դրախտ կա, չկա, կնում են դրախտ, ասում է, եթե ձեզ մեկն ասի, որ դրախտի երկնքում է, դիմացեք, այդպես բաներ թրջունները վաղուց գրաված կրեն։ Եթե մեկն ասի, թե ջրի տակն է, ուրեմն վաղուց ջրները գրաված կրեն։ Սա դրախտը ձեր շուրջն է, ձեր մեջ, պրոստը դուք դրախտում չեք։ Այսինքն մենք պետք է ստեղծենք մերը, ամեն մեկս մեզ համար առաջին հերթին։
Ես միշտ չեմ կարողացել հասկանալ այդ կոսմոպոլիտական գաղափարը, սիրենք մարդու։ Հանուն չի սիրել մարդ։ Օրինակ ես սիրում եմ ինքս ինձ։ Ես ուզում եմ որ լավ եմ։ Որ համար ուզում եմ որ իմ շրջապատը, իմ երեխեքը, իմ ընտանիքը լավ է։ Իմ ընտանիքի լավ լինելու համար, անհաշտը որպեսզի իմ փողոցն էլ լավ է։ Իդեպի իմ տեսակը լավ է։ Այդտեղ ես կարող եմ ներերիները սիրել, հասկանում։ Մարսեցուները սիրել։ Երբ որ ես դուրս եմ գալիս մեր որոշված կետից, բայց եթե ես որոշում եմ, որ պետք է ես սիրեմ մարդկանց, եւ այդ մարդկանց սիրելով իշխնեմ ինձ, ես ոչ մեկին չեմ սիրում, սուտ է։ Դա պարզապես երեսապաշտություն է։ Ու պետք է քո տեսակը սիրես։ Ու քո տեսակից բարձրանաս։ Սրանն է։ Եվ նրան գալիս ամեն ինչը լիվարից, հոգու հանգստությունից։ Երբ որ մարդը ատելությամբ է տարածվում, եթե տարածվում է նախանձով, բնությունը հենց մեխանիզմը դրել մարդու ուղղում, որ ուղեղը մեր սկսում է հաշվել, որ մենք վտանգավոր ենք մեր շրջապատի համար։ Մեր ուղեղը սկսում է 100 տեսակից ավելի թույներ արտադրել, թունավորել մեր օրգանիզմը։ Դրա ինքնա ոչնչացման մեխանիզմի միացում։ Դրա համար են ասում, միակ։ Ես չեմ ասում, այլ երեք անցած անգամ որ ասեցինք, հա, ինչու՞ ազգայնական ամորից բանում։ Երբ որ քու այգին լցվել է մոլախոտը, դու պարտավոր ես քու այգին մաքրել մոլախոտից, բայց ատելության մասին չի խոսքը։ Պարզապես քու այգին պետք է մաքրել։ Դու պետք է կատարես այն, ինչը որ քեզ տրված է, քու տեսակի պահպանման խնդիրը լուծես։ Խոսեցիք հայերի հոգեղեն իմաստով, այդ ամբողջ ընթացքում եմ որ զուգահեռել մի տեղի ասածային լոջիկներ են, չէ, արդեն անկարեցիքն հասկացել։ Ասել գիտեք ոնց է, Մեջբեն, Հայկ Արսատելյանը իրենք ժամանակ չունեն, այս բոլոր հարցերում, պարզապես ժամանակ չունեն, երբ որ Մեջբեն Ամերիկայում ձևակերպում էր ստեղծում, իր առջև դրած էր կոնկրետ խնդիր, մարդկության այդ դափնոցում, ջուրարանում ոչնչացնում էր հայ տեսակը։ Ինքը ստեղծում էր ձևակերպում խմբեր, ու այն անգամ մեր ընկերը